կորուստներ է ունենում։ Այս իմաստով ձևակերպումը միգուցե շատերին ընդունելի չի, բայց սա հետ կապված կուզենայի ունենանք կոնկրետ թվային արտահայտություն ավելի համոզիչ հանրության ներկայացնելու համար։ Այսինքն ունենք այսքան գույք այս արժողությամբ եւ գույքարկը կազմում է տեսեք որ 0.42%, 42%։ Սա շատ կարևոր մեսիջ կլինի հանրությանը եւ այս ռեֆորմը իսկապես արտարացված կլինի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ պարոն Բագրատյան հարցերի համար։ Պատասխանի համար րոպե կա, 3 րոպե։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Գյուղատնտեսության ծրագրերի մի մասը արդյունավետ է, մի մասը արդյունավետ չեն։ Որովհետև արդյունավետ են բոլոր այն ծրագրերը, որոնք նպատակը ինտենսիվ գյուղատնտեսությունը խթանելն է, եւ արդյունավետ չեն բոլոր այն ծրագրերը, որոնց նպատակը ինտենսիվ գյուղատնտեսությունը խթանելը չի։ Նույն ես չեմ խոսում այն դեպքերի մասին, երբ որ ծրագրերի տակ չարաշահումներ են անում եւ այն դա առանձին թեմա է։ Մենք պետք է հստակ ասենք, ես այս վերջերս էլ կառավարության նիստում ասացի, երբ որ կարծեմ Արմավիրի մարզի Տանծուտ գյուղում ուղղակի կանգնեցի մի երկու բակ մտա, գիտեք տեղում որ տեսնում եք մարդկանց հետ խոսում եք, հասկանում եք որ մի հեկտար հողի վրա արդյունավետ գյուղատնտեսություն չի լինելու ուղղակի, չի լինելու։ Եկեք էլի գնանք փողը տանք, քսեր մտանք, հացը տանք, ջուրը տանք, գյուղատնտեսությունը ինքը ծավալ է ենթադրում, որպեսզի դա տեղի ունենա։ Հետևաբար հողերը պետքա խոշորանան։ Բայց մի հեկտարի վրա աշխատող գյուղացին ինչ անի։ Մի հեկտարի վրա աշխատող գյուղացին էլ պետքա մենք իրան պատրաստենք շուկա լինի, աշխատանք լինի, ուրիշ գործով զբաղվի։ Թե մարդը ոնց է, էսա լուծում, ուրիշ լուծում չի արա։ Որովհետև ես այն տունը որտեղ մտա, այդ մարդը մի հեկտար հող ուներ եւ վաղուց չէր մշակում։ Ես իրան փորձում եմ համոզել, ասում եմ, բաս այն ծրագիր կա, մշակեք, էս արեք։ Տեսնում ենք բոլոր մարդիկ հնարավոր նախկին ծրագրերից օգտվել են, բայց դրա արդյունքում հայտնվել են սև ցուցակներում։ Չկա տենց բանաձև, որ իրանց պետք է այդ բանը տա։ Հաջորդը անշարժ գույքի հարկի հետ կապված այդ թվերը ես կադաստրի կոմիտեին գրեցի, որ դա սենսացիոն թվեր են իրականում եւ ճիշտն ասած եւ ինքը ես նոր տեսա բացվածք է ուղարկել, ես դեռ չեմ հասրել բացվածքը ուսումնասիրել, բայց էտա ես նաեւ հասկանում եմ հիմա եթե այս թվերը հաստատենք եւ վերահաստատենք, այդտեղից նաեւ պարզադառնում թե որտեղի ծաղմուկը, որտեղ այդ 0.62%-ը նաեւ երկրի փողի երևի մի, չգիտեմ, 50%-ին է տիրապետում։ Բայց ես համաձայն չեմ, որ հարուստը չի համաձայնվի, որ իր աջ գրպանից ձախ գրպանն է դնում, որովհետև այդ հարուստի ճոխ մեքենայի համարել ենք, չէ, ճանապարհ սարքում, ի վերջո։ Այդ հարուստի տան ճանապարհն ենք, չէ, լուսավորում, հա, շատ լավ, ինքը 500 մետր ինքը անում է, լավ, 1 կիլոմետր է ինքը անում, բա մնացած 30-40 կիլոմետրով է անում։ Հա, չէ, նկատի ունեմ այդ նույն բոլորն են օգտագործում։ Ես տեղ ուրիշ տրամաբանության մեջ եմ դնում, որ ասելու, որ այդտեղ այն մեր եկամտային հարկի հետ կապված, որ մենք ասում ենք, ընդդիմության ներկայացուցիչները, այսօր պատգամավորներ կային, ժամանակ ցույց էին անում, մայթում այդ հարցը քննարկել են։ Դա հասել է իր նպատակին։ Եվ աղմուկի տեղ չկա։ Եվ ի վերջո, հարգելի գործընկերներ, ի վերջո ես այսօր առավոտը նստած եմ բանում ազգային ժողովի դահլիճում եւ նայում եմ դա ինձ համար ասենք գիտեք ինչ է մի հատ sense բանի այն ֆանտաստիկ ֆիլմի տեսարանը ընդդիմության ներկայացուցիչը ձայնա վերցնում ձայն վարման կարգով ասում ես էսա էս ինչ անելու ասում է ժողովուրդ սրանք բյուջե են լցնում ժողովուրդ արբա մեր գրպանները լցնեինք խելագարվելու բան է Ձայն եմ վերցում, ասում ես, որ ես ինչ ասելու ես ասենց բան, էլի, ասում ես, ժողովուրդ, սրանք բյուջե են լցնում, հասեք, իրանց նման մեր գրպանները պիտի լցնենք, որ լավ լներ, այո, բյուջե ենք լցնում, լցրել ենք, լցնելու ենք, որովհետև ասում եմ, Հայաստանի Հանրապետությունը ի վերջո, քաղաքացին պետք է հասկանա, որ բյուջեի թիվը իր բարեկեցությունն է, բարեկեցությունը, ասում եմ, Այն չի թե շաբաթը քանի օրես մսով ճաշ ուտում։ Մեր տասնյակ հարյուրավոր գյուղեր ու թաղամասեր կան, որ ասում եմ ուզում ես շաբաթը 7 օր մսով ճաշ կեր։ Դու ապրում ես աղքատության մեջ, որովհետև այդ միջավայրը աղքատ
քանդված ցեխի մեջ, աղբի մեջ կորած միջավայրը, վերջո պետք է հասկանանք սա։ Պետական բյուջեն, քաղաքացու եւ համայնքային բյուջեն քաղաքացու բարեկեցության ցուցիչն է։ Ուզում ես տանը սնդուկի մեջ մեշոկով փող ունեցի, այդ միջավայրում ես ապրում, դու աղքատ ես, որովհետև այդ սնդուկիցդ գալու են տանեն սկի վրա այդ խաբարել չի լինելու, որովհետև լույս էլ չի լինելու, որ պատուհանից տենաս 2 հոգով էին, թե 3 հոգով էին։ Հեռախոս էլ չի լինելու, որ զանգես, ոստիկան էլ չի լինելու, որ գա տենա ինչ ա եղել։ Ենեն չի, որ այսօր մեր ոստիկանությունը կամ պետական կառավարման համակարգը բանա, կատարյալ աշխատում, բայց այդ թվում են պայմաններով, որ տասնյակ տարիներով փոխանակ բյուջե լցնեն, իրան ջեբերն են լսե, ոստիկաններին էլ ասել են, դե գնացեք, դե կանաչի մանաչի ծախող կա, տեսեք ինչ եք անում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես հենց դա նկատի ունեի, որ չեն գիտակցում, որ մի գրպանից մյուս գրպանն է, այլ ձեր ասացի պես ասում են բյուջե են լցնում։ Այսինքն համաձայն չեն, որ իրենց մի գրպանից մյուս գրպանն են տեղավորում։ Սա հանրային գիտակցության իմաստով եմ ես ասում։ Եվ այդտեղ շատ կարևոր մի հարց կա, որը վերաբերում է 10,000 ընտանիքներին, որոնք այո տարիներ շարունակ նպաստ են ստանում։ Այո, դա մեր ցավն է։ Եվ արդյոք այդ ցավի դարմանը մենք ճիշտ ենք գտել։ Այսինքն կա հայտնի ասացվածք, ոչ թե պետք է մարդուն ձուկ տալ ուտելու, այլ սովորացնել ձուկ որսալ։ Հիմա արդյոք մենք որպես պետություն սովորեցնում ենք այդ 10,000 ընտանիքին ձուկ որսալու արվեստը։ Այսինքն մեր պարտավորությունը որպես պետություն մեր քաղաքացու նկատմամբ, որը ինչ որտեղ միգուցե անզոր է, ինչ որտեղ հիվանդության հետ է կապված, բայց մենք հստակ պետք է դա անենք, ապացուցենք, որ մենք արել ենք հնարավոր բոլոր քայլերը։ Այս ուղղությամբ ինչ է արվում եւ ինչ հստակ ծրագիր կա, ինչ որ կա տեղյակ եմ, բայց ավելի հասցեական կամ մեր անելիքի մասին շնորհակալ։ Պարոն Բաբկրացյան, ապա անապահովության գնահատման նոր համակարգը, որ պիլոտային եղանակով արդեն կիրառվում է մի քանի 2 մարզում է կիրառվում, ամբողջը դրա մասին է, որ մարդուն մենք անընդհատ դրդում ենք, որ ինքը գնա աշխատի եւ ապրի։ 1, 2, 3 ուղեկցում ենք կրթական ծրագրերով եւ այլն աշխատանքի առաջարկով եւ այդպես շարունակ։ Եթե չի անում, մեր կանխավարկածն է, որ այն մարդ ուրիշ եկամուտ ունի, դրա համար էլ չի անում, հակառակ դեպքում մարդին չի հրաժարվում աշխատել։ Հաջորդը, ես մի խնդրանք ունեմ մեզ բոլորիս եւ ինքս էլ փորձում եմ ինքս իմ մեջ դա փոխել։ Տեսեք, մենք միշտ ասում ենք հանրային գիտակցությունը եւ նկատի ենք ունենում ինչ որ ուրիշ տեղ գտնվող ինչ որ մի բան։ Հանրային գիտակցությունը մենք ենք։ Ես եմ, դուք եք, երրորդն է, չորրորդն է, այդ թվում հանրությունն է, այդ մենք ենք։ Որովհետեւ մենք ովքեր ենք, Ժորժ ջան, մենք հանրության մեջից այստեղ հայտնված մարդիկ ենք։ Հա 7 տարի է մենք այս կարգավիճակը ունենք, բայց դա չի նշանակում, որ մենք դադարել ենք հանրության մաս լինել։ Եվ հանրության մտածողության բոլոր այն հնարավոր կետերը, որը բարելավման կարիք ունի, առաջինը մեր գլխում է, մեր մեջ պետք է դա փոխենք, որ հանրության մեջ էլ փոխի։ Հանրությունը, մենք էլ հանրության առաջնորդությունը ստանձնել ենք։ Ուրեմն եկեք անենք այդ առաջնորդությունը։ Ոչ թե ամեն անգամ մտածենք, վայ, բա, եթե մենք համոզված ենք, որ մենք ճիշտ բան ենք անում, իսկ մենք համոզված ենք, այդ գույքային հարկի հետ կապված ինչքան սենց անընդհատ ամբողջ սոցիալական ցանցում, քաղաքական թիմի ներսում, քաղաքական թիմից դուրս, բայց մենք էլի ուզում եմ հասկանանք, պետական եւ համանքային բյուջեն այնա թե մարդը ոնց է ապրում Հայաստանի հնարավոր չի, որ պետական բյուջեն քիչ փող վճարես եւ լավ ապրես, չի կարա այդպիսի բան լինի, չի կարա ուղղակի այդպիսի բան լինի։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Հայկ Կոնջորյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր զեկույցի համար։ Նախ միջև հարցս տալը ես ուզում եմ արձանագրել, որ այն փաստը, որ ընդդիմությունը ձեր զեկույցի վերաբերյալ հարց չի տալիս, առավել քան խոսուն է, որովհետև դա նշանակում է, որ ընդդիմությունը ըստ էության ասելիք չունի։ Եվ դրանից ավելի փառահեղ ապացույց գոյություն չունի, որ ըստ էության այս զեկույցը եւ կառավարության ծրագրի կատարումը պատշաճ է տեղի ունենում։ Իմ հարցը հետեւյալն է. դուք նշեցիք բազմաթիվ թվեր եւ օրինակ նշեցիք, որ 7 տարվա ընթացքում Հայաստանի բյուջեում հավելյալ մուտք է եղել 4.2 միլիարդ դոլար։ Այդ գումարը
առնվազն, հա, այդ գումարը օթից չի եկել, այսինքն դա տեղի է ունեցել կառավարման արդյունքում։ Դա ինքը օթից չի եկել հայտնվել։ Կոնկրետ մարդիկ կոնկրետ տեղում աշխատանք են արել, որի արդյունքում դա տեղի է ունեցել։ Մենք շատ հաճախ ենք խոսում Հայաստանում կառավարման որակի մասին եւ նաեւ ասում ենք, որ բավարարված չենք եղած որակով եւ պետք է ձգտենք ավելի լավին։ Եվ մյուս կողմից մենք տեսնում ենք, որ հաճախ Հայաստանում նաեւ որոշ շրջանակների կողմից տեղի է ունենում պետական ծառայության կազմակերպված դեմոնիզացիա, այսինքն որտեվ ձեր ասած նույն տրամաբանությունն է, այս սրանք բյուջե են լցնում։ Իսկ ոնց, մի րոպե, այս բյուջե են լցնում, հələ ու սկսում է, սրանք ձրիակերներ են, սենց են, նենց են, այսինքն ստեղծվում է իմիջ պետական ծառայողների մասին վերից վար, որ ուրեմն ամեն ինչ արվում աշխատավարձները բարձրացվում է միայն իրենց համար եւ ժողովրդին ոչինչ չեն տալիս այն դեպքում երբ որ հարյուրավոր միլիոն դոլարների թոշակ է բարձրացել, հազարավոր կիլոմետրեր ճանապարհ է կառուցվել, այդ միլիարդավոր դոլարները մուտք են եղել բյուջե եւ մյուս կողմից մենք տեսնում ենք, որ այսօր պետական ծառայությունը ունի լուրջ մրցունակության խնդրեմ շուկայում։ Եվ նաեւ այդ քարոզչության արդյունքում բազմաթիվ լավ մասնագետներ խուսափում են եւ ֆինանսական մոտիվներից եւ նաեւ հարցի այսպես քարոզչական բարոյական տրամաբանությունից ելնելով պետական ծառայության հասնել եւ իմ կարծիքով դա լրջագույն խնդրեմ է եւ ես ուզում եմ հասկանալ ձեր մոտեցումները թե մենք ինչպես անենք որ պետական ծառայությունը դարձնենք ավելի մրցունակ իմ համոզմունքն այն է որ մենք չպետք է տրվենք այդ քարոզչությանը որովհետեւ եթե մենք ուզում ենք որ այդ 4.2 միլիարդը դառնա 8.2 միլիարդ, 10 միլիարդ, դա նշանակում է, որ մենք մեր կառավարման որակը պետք է բարձրացնենք նախ եւ առաջ, եւ ես կուզենամ ձեր պատկերացումները լսել կառավարման որակի բարելավման մեր քայլերի, ապագա քայլերի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գոնջարյան։ Անդիմությունն է դժգոհում կառավարման որակից։ Անդիմություն դժգոհ է կառավար։ Ոչ, ես եմ դժգոհ կառավարության որակից, կառավարությունն է դժգոհ կառավարման որակից, խորհրդանական մեծամասնությունն է դժգոհ կառավարման որակից։ Բայց եկեք, ինչպես ասում են, ծուռ նստենք, ուղիղ խոսանք։ Մի երկրում, որտեղ բնակավայրերի մի զգալի տոկոսում էս էլ է թիվ, որը իմիջայլոց պետք է հաշվել։ Մանկապարտեզ չկա, դպրոցն էլ կիսավեր վիճակում, որտեղից պետք է լիներ լավ կառավարման համակարգ։ Մենք հասկանում ենք, սա թե չենք հասկանում։ Որտեղից պետք է լիներ լավ կառավարման համակարգ։ Մի երկրում, որտեղ բուհական համակարգի գործունեության մի զգալի հատվածը եղել է դիպլոմ վաճառելը, որտեղից պետք է լիներ կառավարման լավ որակ։ Մենք բացատրեք էլի։ Գալիս են քաղաքացիական հասարակության հետ ենք, այն օրը քննարկում է, տենց նեղ կազմով քննարկում է, ասում եմ, հա Ժորժ ջան, բերեք ձեր չնաշխարհիկ կադրերի ցուցակը, բերեք։ Չի կարա լինի, հա այն մարդիկ, ովքեր ի վիճակի են աշխատել, նրանք ասում են 5, 6, 3, 2 միլիոն դրամ ամիս պետք է աշխատավարձ տակ մեզ եւ գնում աշխատում են, էլ չեմ ասում հավասար պայմաններում ինքը գնում է ուրիշ տեղ աշխատում, ասում է զալա կա որը այսքան անեցքի տակ մի հատ էլ ամեն բանը մի կիլո տուն տարած հացի վրա 6 կիլո հետա անեցք, ինձ պետք է կգնամ ինձ համար շորտերով բանով ամեն օր կգնամ գործի իմ փող կաշխատեմ։ Բայց մենք պետք է հասկանանք ինչի է մեր ընկալումը կենտրոնացում է այսքան շատ կրթության վրա։ Չի լինում տենց, չի լինում, չի կարա լինի։ Դուք գնացեք գյուղ, մարզ, մտեք տեսեք մեր դպրոցների վիճակը, տեսեք 30 տարի մեր երեխեքը ինչ դպրոցներում են գնացել դասի, ահա եւ ձեզ պատասխանը։ Հա, մենք մեր մասին եմ ասում, բա ում մասին եմ ասում, բա ուրիշ, ինչ ասում եմ մեր մասին եմ ասում առաջին հերթին։ Եվ այդտեղ է հարցի պատասխանը, եւ կա հաջորդ մի բանը, երբ որ տեսեք մենք անդադ ասում ենք դե պրոբլեմը կա, այս պրոբլեմը կա, այն պրոբլեմ, մեզ թվում է թե այդ պրոբլեմը միշտ ինչ որ ուրիշներն են անդադ, ուրիշների մասին է, չէ, մեր մասին է, ամեն ինչը մեր մասին է։ Կառավարման որակը, կներեք, մենք այսօր ես պատական չասացի։ Ես այնպիսի վարչապետ եմ, ինչպես Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական վարորդը ինչպիսին վարորդը, միջին վիճակագրական վարորդը, որովհետև չեմ կարող ես այլ կերպ լինել։ Չեմ կարող։ Եվ հակառակը, մենք ես պետք է այս կապերը հասկանանք։
Սա մի օրգանիզմ է։ Բա պետությունը, ժողովուրդը մի օրգանիզմ է։ Այդ օրգանիզմի մեջ տարբեր մասեր կան, տարբեր ֆունկցիաներ կան, բայց մեկը ինքը միասնական օրգանիզմ է։ Մենք ինչ ենք մի ժողովուրդ, որովհետև նույն կրթական համակարգով, նույն մտածողությամբ, նույն պատկերացումներով կապված ենք։ Հա, տարբերվում ենք, մի ընդդիմություն կա, իշխանություն կա, գործադիր կա, օրենսդիր կա, արհեստավոր կա, բանվոր կա, գյուղացի կա, բա ի՞նչն է մեզ միա, ինչ որ մի բան կա, չէ՞ ընդհանուր։ Այդ հաղորդակի ծանոթների տրամաբանությունն է։ Եվ մենք պետք է հասկանանք, ուզում ենք պետություն ունենանք նորմալ, պետք է ներդրում անենք կրթական համակարգում։ Ինքնամոռաց պետք է ներդրում անենք։ 300 դպրոց, ինչի՞ չենք կարող նորմալ 300 դպրոց կառուցենք։ Էլի նույն պատճառով։ Որտեղ միջին վիճակագրական շինարարը այնպեսին է, ինչպես միջին վիճակագրական վարորդը եւ միջին վիճակագրական պաշտոնյա եւ միջին վիճակագրական վարչապետը։ Իմ համար ասեն, որ ուսների վրա չլինի։ Բայց պետք է հասկանանք մենք։ Ի վերջո մենք մեզ հայելու մեջ նայելու ենք, թե ես ասելու եմ, ես ամենալավն եմ, մնացածը վատն են, մնացածն էլ ասելու են, մենք ամենալավն ենք, բանը վարչապետը վատն է։ Կարանք ասենք, բայց դրանից շարժ չկա, ոչ մի տեղապտույտի անվերջ վիճակ։ Մենք բոլորս նույնքան լավն ենք եւ մենք բոլորս նույնքան վատն ենք։ Սա է իրականություն։ Արձագանք։ Ունեք արձագանք, շնորհակալություն։ Շիրակ Թորեսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շնորհակալություն ձեր ընդգրկուն ելույթի համար։ Ելույթում դուք անդրադարձ կատարեցիք անվտանգային խնդիրներին եւ խաղաղությանը, փոխկապակցված եւ շատ կարեւորեցիք այդ խնդիրները, հացին հավասար, հացից առավել։ Ես կխնդրեի ձեզ մի փոքր ավելի մանրամասնել, որովհետեւ նախ անվտանգային խնդիրների կարևորագույն հատվածը մեր պաշտպանական համակարգն է, մեր բանակը, որտեղ վերջին տարիներին զգալի բարեփոխումներ են տեղի ունեցել, տեղի ունենում, նաև ֆինանսական շարժերն են զգալի ծավալով ավելացել։ Հնարավորության սահմաններում խնդրում եմ մանրամասնել, որովհետև ես նայում եմ ներկայացված ծրագրում, այստեղ բավականաչափ թվեր կան, իհարկե թվեր, որոնք նաև չեն հրապարակվում, հնարավորության սահմաններում խնդրում եմ ներկայացրեք, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Թորեսյան։ Այստեղ խնդիրը հետևյալի մեջ է, անվտանգությունը, այո, բայց անվտանգության մասին ես նախկինում էլ առիթ ունեցել եմ, որ երբ որ մենք անվտանգություն, առաջին անգամ անվտանգություն ասելիս, հիշատակելիս հասկանում ենք բանակ, նշանակում է մենք անվտանգություն չունենք։ Եթե մենք երկրորդ անգամ անվտանգություն ասելիս հասկանում ենք էլի բանակ, նշանակում է մենք անվտանգություն չունենք։ Եթե մենք երրորդ անգամ ասելիս ենք անվտանգություն ասելով հասկանում բանակ, էլի նշանակում է, որ մենք անվտանգություն չունենք։ Որովհետև անվտանգությունը ինքը բազմաշերտ է եւ դա էլի մեր, դա էլ է կրթության հարց։ Մեր համընդհանուր կրթության հարցն է, թե մենք անվտանգություն ասածը ինչ ձև ենք պատկերացնում։ Ես այս թեմայի հետ կապված միշտ բանն եմ հիշում, Սասունցի Դավթ էպոսն եմ հիշում, որ Սասունցի Դավթին ասում են բանը, ասում են առյուծ ա եկել, նստել ա այնտեղ մարդ չի թողում մարդիկ անցնեն, մարդկանց ուտի, ասում է առյուծն ինչ է, ասում է իմալ առյուծ, ասում են գազանների ջոջն է առյուծ, մարդկանց կուտի, ասում է հերվանց կուտի, թե մոտենաց նոր կուտի։ Հիմա մենք սենց թվում է թե պրիմիտիվ է, բայց մարդը խոստովանել է, որ չգիտի ինքը ինչ է առյուծ, ասում է բացատրեք, հասկանանք ինչ է առյուծ։ Մենք համոզված ենք, որ ասելով անվտանգություն հասկանում ենք դա ինչ է։ Որովհետև քանի դեռ մենք 1, 2, 3 բանակ անվտանգություն ասելիս անընդհատ ասում ենք բանակ, դա մի բանի վկայությունն է, որ մենք չգիտենք անվտանգությունը ինչ է։ Անվտանգությունը բոլորովին ուրիշ բան է, որը բանակը ներառում է, բայց որը միայն բանակը չի։ Ինչ վերաբերում է բանակի բարեփոխումներին, այո, մեծ ծավալով բանակի բարեփոխումներ են տեղի ունենում, բայց ես էլի ուզում եմ ընդգծել, որ բոլոր այն փորձերը, որ փորձ արվում ներկայացնել, որ Հայաստանի Հանրապետությունը բանակը զարգացնում է, սպառազինվում է, չգիտեմ, որ հարձակվի այս ուղղությամբ կան, այն ուղղությամբ, ես պաշտոնապես ասել եմ եւ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության բանակը Հայաստանի ինքնիշխան միջազգայինորեն ճանաչված տարածքից դուրս խնդիր չունի եւ չի ունենալու։
Եվ ասում եմ նույնիսկ մինչև Հայաստանի օկուպացված ավելի քան 200 քառակուսի կիլոմետր ինքնիշխան տարածքների մասով էլի բանակի առաջ խնդիր չի դրվելու, որովհետև սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի կանոնակարգը, որը երկու երկրներում վավերացվել է, մեխանիզմները ստեղծում են, որ այդ հարցերը խաղաղ ճանապարհով լուծվեն եւ նորից ուզում եմ դա ընդգծել։ Իսկ բանակը պետության ատրիբուտ է, մենք պետություն ենք եւ պետք է ունենանք բանակ եւ պետք է ունենանք պաշտպանունակ բանակ, որովհետեւ մենք պետք է պաշտպանվելու կարող ընդ որում սեփական քաղաքացիներին պաշտպանելու գործառույթը պետության, ցանկացած պետության պարտավորությունն է, բայց ել եմ ասում, բանակը մեր միակ գործիքը չի եւ ամենևին առաջնային գործիքը չի այդ անվտանգությունը ապահովելու համար։ Առաջնային գործիքը խաղաղությունն է, ինչի հետևից մենք գնում ենք։ Շնորհակալություն։ Սարգիս Խանդանյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ զեկույցը ներկայացնելու համար։ Վերջերս մեր միջազգային գործընկերներից մեկի հանդիպման ժամանակ, որը Եվրոպական միության երկրներից, անդամ երկրներից մեկից էր, ասաց, որ չի կարող երևակայել, թե ինչ տեղի կունենար այլ երկրների հետ եւ իրենց երկրների հետ, եթե միաժամանակ 100,000-ից ավելի փախստականներ գային իրենց երկիր եւ հավանական է, որ ինչ որ համակարգեր կոլապսի կենթարկվեին եւ ասել գովելով, որ Հայաստանում դա տեղի չունեցավ եւ ավելին կառավարությունը սկայական ջանքեր է գործադրում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց սոցիալական խնդիրները մեղմելու համար եւ ըստ ներկայացված զեկույցի 2024 թվականին դա կազմել է շուրջ 66 միլիարդ դրամ, իսկ ընդհանուր առմամբ 100 միլիարդ դրամ։ Ես կուզենայի դուք ներկայացնեք, թե ինչ է արվել այս ծրագրերի շրջանակներում, ինչ է արվում, որովհետև կա նաև զուգահեռ բողոք ծրագրերի բովանդակության, փոփոխության շուրջ, բայց շատ արագ պարզ դարձավ իհարկե, որ բողոքը այնքան էլ սոցիալական բնույթի չէ, այլ ավելի շատ քաղաքական աստառ ունի, բայց այնուամենայնիվ կուզենայի ներկայացնեք, թե ինչ է արվել եւ ինչ է արվում այս շրջանում։ Շնորհակալ եմ պարոն Խանդանյան հարցի համար, նախ էլի այս ընթացիկ համատեքստում մի քիչ այս թվերը գուցե լավ կամ ճիշտ չեն հնչում։ Ես ուզում եմ նաև առիթից օգտվել եւ ասել եւ 2018 թվականին ի վերջո մենք ինչ աջակցություն ենք ցուցաբերել Լեռնային Ղարաբաղին։ 2012-ից 17 թվականի հետ համեմատ, մենք պատկերացրեք, եկեք վերցնենք 2012-ից 2017 թվականի համեմատ 2018-ից մինչև 2023 թվականի սեպտեմբերը Հայաստանի կառավարությունը Լեռնային Ղարաբաղին 367 միլիարդ դրամով կամ 130%-ով ավել գումար է հատկացրել Լեռնային Ղարաբաղին։ Պատկերացրեք, այսինքն նախորդ վերցրել եմ 12-ից 17 թվականին ինչա տրվել բյուջեից եւ 18-ից 23 թվականին ինչա տրվել։ 18-ից 23 թվականը ուղիղ տրված է 367 միլիարդ դրամով կամ 132 անգամ ավել աջակցությունա ցուցաբերվել։ 2018 թվականից մինչև հիմա մենք Լեռնային Ղարաբաղին տարբեր հոդվածներով, այդ թվում բռնի տեղահանվածներին, նաև Լեռնային Ղարաբաղին ուղիղ աջակցություն 1 միլիարդ 370 միլիոն դրամ ենք հատկացրել, 545 միլիարդ դրամ։ Հասկանում եք։ 1.3 միլիարդ դրամ, 548 միլիարդ 1.3 միլիարդ դոլար կամ 548 միլիարդ դրամ։ 1.3 միլիարդ դոլար, սխալ չեք լսում։ 1.3 միլիարդ, եթե դրամ ասի, դոլար։ Հասկանում եք։ Այն տպավորությունը, որ փորձ է արվում ստեղծել, որ կառավարությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի, Լեռնային Ղարաբաղի հետ կապված, բայց գումարներն ինչի են տրվել։ Դե այդ առանձին հարց է։ Այդ առանձին հարց է։
Բայց հա, դա եմ ուզում ասել։ Օրինակ, բայց նաև պետք է հասկանանք, որ այս թվերը ինչքան բարձրաձայնվում է, մենք պետք է հասկանանք, ի վերջո, էլի ես իմ ելույթում բանաձևին անդրադարձա։ Այո, մենք պետք է օգնենք, որ մարդիկ աշխատեն, ապրեն։ Որովհետև տեսեք, ես ուրիշ արձագանքներ կան։ Այսօր օրինակ 90-ականներին Բաքվից, Սումգայիթից եւ այլն բռնագաղթած մարդիկ կան, ասում են, բա մի րոպե, բա մեզ ոչ մի բան չի հասնում, չէր հասնում։ Չեմ ուզում ասել էլ ովքեր են այսպիսի բաներ ասում։ Հիմա ինչ ասենք, սուտ եք ասում, սխալ եք ասում։ Չեք կարող ասել։ Ի վերջո պետք է բանաձևերը փոխվեն։ Էլ չեմ ասում Հայաստանի քաղաքացիները ինչ են ասում։ Ասենք մենք լավ հասկացանք 1 2 3 չենք ասում, բայց ասենք գնում ես ամեն գյուղ մտնում ես եւ երբ որ մարդիկ ասում են էս ասում են դե նայենք, դե տեսնենք եւ այլն, ասում են բայց համոզված եք որ բոլոր գումարները ճիշտ ուղղություններով եւ ճշգրիտ են ծախսվում։ Համոզված չենք, բայց դե Եվ մամարձանակել, որ շարունակվում է այդ աջակցության ծրագրերը ու միայն այդ 40,000 գումարած 10,000 դրամի ծրագիրը չէ, որը ներառում է այդ աջակցության ծրագրերը, այլ ավելի լայն բովանդակություն է ներառում, ընդգրկելով նաև բնակարանային ծրագիրը։ Այո, այնտեղ մենք ըստ էության աշխատունակ հատվածին տրամաբանությունն է տա։ Աշխատունակ հատվածին, որտեղ մեր ուսումնասիրությունները նաև այդ են ցույց տալիս։ Մեր ուսումնասիրությունները, հարցումները, այդ թվում ոչ տենց ուղիղ հարցումներն են ցույց տալիս, որ մենք չենք թողել շահագրգռություն մարդկանց համար, որ մտածեն աշխատանքի շուկայի մեջ ներգրավելու մասին, կամ այդ շահագրգռությունը էականորեն թույլատրում ենք։ Մինչև 18 տարեկանների եւ 63-ից բարձր տարիքի անձանց համար աջակցության ծրագիր շարունակվում է եւ շարունակվելու է։ Ես խնդրում եմ, որ եկեք այս հարցը բան անենք, որովհետև պետք չէ այս հարցը սրել, որովհետև այս հարցի սրման հետ անընդհատ տհաճ խոսակցություններ են բացվելու, որը ոչ մեկի օգուտ չի տալու։ Էլ չեմ ասում, որ այդ քաղաքական խոսույթները, որ զուգահեռ օգտագործվում են, այդտեղ էլի եմ ասում, ես իմ խոսքի մեջ, չգիտեմ, ով ֆիքսեց, ով չֆիքսեց, ես հստակ ասեցի, այս տարածաշրջանային կայունության եւ խաղաղության համար դրվել է բանաձև։ Այդ բանաձևի դեմ մի գնացեք, որովհետեւ մի փորձեք էսկալացիան արդարացնող խոսույթներով հանդես գալ հրապարակներից տարբեր տեղերից, բայց էսկալացիաները, որ մեկ էլ սկսեցին հանկարծ ծավալվել, այդ ինչի արդյունք էր։ Կառավարության գործունեության ոչ։ Էլի եմ ասում, պետք չի այս խոսակցության մեջ անընդհատ բզբզալ, փորփրել, որովհետև շատ տհաճ հարցեր են բացվելու։ Հիմի падգամավորը տեղից նստած այդ տհաճ հարցերի մի մեծ պորցիան մի նախադասությունով հասցեագրեց, ես էլ ցույց տվի, որ այդ հարցի պատասխանը չունեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, Դավիթ Դանիելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շնորհակալություն զեկույցի համար։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ մոտենում ենք խաղաղության պայմանագիր կնքելուն, բայց միևնույն ժամանակ անհասկանալի է Ադրբեջանի եւ հռետորաբանությունը եւ գործողությունները խնածախի հետ կապված։ Առնվազն 2 միջադեպ կա, որ քաղաքացիական շինություն են թիրախավորել եւ այդ մասով մենք ինչպիսի գործիքակազմ ունենք միջազգային գործընկերների աջակցությամբ գոնե կանխենք նմանատիպ դեպքերը եւ եվրոդիտորդները արձանագրել են այդ դեպքերը եւ համապատասխան գործողություններ արվել են այդ մասով թե չէ կուզենամ դա նշեք շնորհակալություն Չգիտեմ եվրոդիտորդները արձանագրել են թե չէ բայց կառավարությունը պաշտոնապես հաղորդագրությունը ապացույցներով տարածել է եւ ես իմ ելույթում էլ անդրադարձա այդ թեմային եւ Ադրբեջանին էլի կոչ եմ անում ասում եմ այդտեղ երկու տարբերակ կա կամ անկարգապահությունը կամ դիտավորյալ քաղաքացիական բնակչությանը ահաբեկելուն ուղղված գործողությունները երկու դեպքն էլ ակնհայտ է որ Ադրբեջանը պետք է հետաքննի եւ միջոցներ ձեռնարկի դրանք դադարեցնելու համար բայց որպեսզի միակողմանի չհնչի ես ասում եմ մենք պատրաստ ենք նաեւ որտեւ իրանց մամուլում ինչ որ բաներ կա որ մեր կողմից չգիտեմ ինչ հա տեղի ունենում ասում եմ եկեք հետաքննենք տեսեք
Եկեք հետաքննենք, ինչ է Ադրբեջանը հրաժարվում։ Ասում եմ, հետաքննության ամենօրյա մեխանիզմ ստեղծենք համատեղ։ Ահա զանգ եղավ, տեղում գնանք ստուգենք։ Ընդհանուր ասում ենք, կարող է հաջորդ օրը ստուգելը բան չի, էֆեկտիվ չի, որովհետև տեղում կարելի է գնա ստուգել, ընդհանուր այդ հրազենի փողը տաք է, թե տաք չի, դրանից կրակել են, թե չեն կրակել։ Եթե իրենք չեն հեղինակ այդ ամեն, ինչ են հրաժարվում հետաքննություն։ Մենք ասում ենք, պարզ, թափանցիկ, կուզեն միջազգային ներգրավման, կուզեն առանց միջազգային ներգրավման, գնանք փաստերը արձանագրենք եւ անենք հետեւություններ։ Այս է ճանապարհը։ Այսինքն գիտեք ինչի համար է ամեն ինչ տեղի ունենում։ Այս ամեն ինչը, որ ասում եմ Հայաստանի ներսում էլ դրսում էլ կան մարդիկ, փորձ է արվում ապացուցել, որ Հայաստանը էսկալացնում է։ Փորձ է արվում ապացուցել, այդ ապացույցները չկան։ Եթե այդ ապացույցները լինեին, հետաքննության համատեղ մեխանիզմին շատ արագ կհամաձայնվեին։ Ինչի չեն համաձայնվում, որովհետև շատ արագ կպարզվի հակառակը։ Եթե այդպես չի, եկեք համատեղ հետաքննենք։ Սխալվում ենք մենք, եկեք գնանք համատեղ հետաքննենք։ Եվ էլ եմ ասում, բոլոր այդ փորձերը ցույց տալու, որ Հայաստանը էսկալացիայի նպատակադրում ունի եւ այլն եւ այլն, եւ այդ փորձերը հեռանկար չունեն, որովհետեւ չկա տենց բան եւ չի լինելու այդպիսի բան։ Չի լինելու։ Ինչքան էլ ընդդիմության շարքերում եւ բաներում կան մարդիկ, ովքեր գիտակցաբար թե անգիտակցաբար այդ օրակարգը սպասարկում են, որ այրան ցույց տան, ասեն, այ տեսեք ինքը ինչ է ասում, այ տեսեք ինքը ինչ է ասում, տեսեք Լեռնային Ղարաբաղից տեղահանված մարդիկ, տեսեք հավաքվել են, ինչ են ասում, տեսեք ինչ քաղաքական բաներ են արձանագրում եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը բան է, չէ՞։ Հիմա 21-րդ դարն է, ցանկացած բան on-line ամբողջ աշխարհում ներառյալ բան է արվում, մոնիտորինգի է ենթարկվում։ Այնպես որ պետք է պատասխանատու լինի, մենք մեր խոսքի, պահվածքի նկատմամբ, այո, պիտի պատասխանատու լինենք եւ պետք է մենք մեր սխալներից սովորենք։ Թե ոնց կարող են մեր քայլերը, խոսքերը ընդ որում բոլորինս օգտագործվել մեր դեմ։ Զարուհի Բաթոյան։ Շնորհակալ եմ, մեծարգո պարոն վարչապետ, շնորհակալ եմ զեկույցի համար, ձեր խոսքի սկզբում նշեցիք այն օրակարգի մասին, որով հեղափոխությունից հետո մեր կառավարությունը սկսեց աշխատել, խոսքը մասնավորապես ապօրինի գույքի բռնագանձման, թալանը ետ վերադարձնելու, արդարադատությունը վերականգնելու մասին էր։ Բնականաբար նաև նշեցիք, որ էական փոփոխություններ կան եւ արդեն զգալի թե ֆինանսական, թե անշարժ գույք է վերադարձվել պետությանը, բայց այնուամենայնիվ քաղաքացիներից շատերի մեջ դեռևս այն հարցը կա, որ իհարկե առանց անմեղության կանխավարկածը խախտելու, որ գլխավոր թալանչիներն ու գլխավոր հանցագործներն այնուամենայնիվ դեռևս պատժված չեն։ Իհարկե մենք ունենք նաև դեպքեր, երբ այդ պատժելու փորձերն են ձախողման ենթարկվել։ Այսինքն խոսքը դատարանի մասին չի, այլ դատարանում դրանք բավարար հիմքեր չունենալու պատճառով երբեմն նույնիսկ քննության չեն ենթարկում։ Իսկ որոշ դեպքերում մենք ունենք նույնիսկ դեպքեր, երբ մարդիկ սկսում են կամ վերսկսում են քաղաքականությամբ զբաղվել, ընտրությունների են մասնակցում եւ այլն։ Այս մասով մենք ունենք արդյոք անհրաժեշտություն վերանայելու գործիքակազմը որևէ, որովհետև խոսքի իհարկե քննչական, իրավապահ մարմինների մասին է, որովհետև արդարացիորեն թվում է թե բոլորը ամեն ինչ գիտեն, բոլորը ճանաչում են մեղավորներին, բայց այնուամենայնիվ նրանք դեռևս անպատիժ են։ Այս մասով կուզեի նշեք, արդյոք մենք ունենք հնարավորություն գործընթացներում բեկում մտցնելու կամ որևէ փոփոխություն անելու այն ավելի արդյունավետ դարձնելու համար։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ Տիկին Բաթոյան հարցի համար, բայց իհարկե ես խնդիրներին անդրադարձա իմ խոսքում, այդ թվում արդարության եւ արդարադատության ընկալումների, բայց այդ թեմայի մասին խոսելիս մենք պետք է հասկանանք, որ մենք ուրիշների մասին չենք խոսում։ Այսինքն
Եթե նույնիսկ խոսում ենք ընդհանուր հանցավորության, թալանի, թալանչիների եւ նրանց նկատմամբ մեր գործողությունների մասին, մենք այդ ժամանակ էլ իրանց մասին չենք խոսում։ Մենք այն ժամանակ խոսում ենք այն մոդելի մասին, որը մենք ուզում ենք ունենալ որպես պետություն։ Մենք ուզում ենք, այո, շատ դեպքերում ես ինքս եմ քննադատաբար տրամադրված, բայց շատ դեպքերում ես հասկանում եմ, որ որոշ դեպքերում որոշ մարդկանց ուզածը հաշվեհարդարն է ու վրեժն է։ Ես ասում եմ, չեմ պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում հաշվեհարդար եւ վրեժ։ Հայաստանի Հանրապետությունում պետքա, տեսեք, դուք ինքներդ ասացիք, առանց անմեղության կանխավարկածը խախտելու, բայց բոլորս ամեն ինչ գիտենք։ Հասկանում եք, այս երկու նախադասությունը բախվում են իրար ու երկուսն է փշուր են ելնում։ Հա դժվար է, հեշտ չի, բայց հեշտ չի ոչ թե նրա համար, որ մենք հոգ ենք տանում թալանչիների համար, մենք հոգ ենք տանում մեր պետության համար։ Մենք ուզում ենք մեր պետությունում ինստիտուտ կայացվի, որովհետև այո, մենք ինչ ասես կարանք անենք, համարելով, որ ինչ, բայց դրանից ինչ ենք մենք դառնալու որպես պետություն եւ որպես հանրություն։ Կան այդպիսի երկրներ, եւ կան մարդիկ, որոնք ուզում են մեր երկիրը տանեն, կան երկրներ, որ պատերի տակ շարում են, գնդակահարում են, պատերի տակ շարում են, գնդակահարում են, պատերի տակ շարում են, գնդակահարում են, ասում են խվայ, էս ինչ լավ էր, սիրտս հովացար։ Հետո հասկանում են, որ որ երկրի փոխարեն ստացել են մի հատ, ինչ ասեմ, որ կոռեկտ հնչի։ Երկրի փոխարեն ստացել են մի հատ, ենթադրենք, խորշ, գոմ։ Կան այդպիսի երկրներ ու համոզված են, նույնիսկ այդ գլուխները վերցրեցից պարել են, վայ, այս ինչ լավ ասրա գլուխ կտրեցինք, այս բանի ոտն է, այս Չինգիզ խանի ոտն է, այս էլ բանի պճեղն է, այս էլ տանում եմ տնիցս կախեմ։ Հա, բայց արդյունքում ինչ, հետո, դալշե, պատոմ։ Ու տեն շարունակ։ Հա, ոչ մեկ ինձնից շատ ասում են, ոչ նեղվի, ոչ ներվայնանա, որովհետև այդ ամեն ինչի անձնական պատասխանատվությունը ինձ վրա է, բայց հաջորդ հարցը կա, արդյունքում մենք ինչ ենք ուզում ունենալ որպես երկիր, ինչ ենք ուզում ունենալ, որ ինչ որ մեկին տալիս է սպանում, իրան տալիս է սպանում, ինքը ավարտվեց, այն մնացած ամբողջը, դու ես դեֆորմացվում, դու ես դառնում մարդասպան, դու ես դառնում հանցագործ, դու ես դառնում ամենավատ բաները, հա, բայց դու բան ես արել, ասել ես, վայ, սիրտս հովացավ, ես մեր երկիրը տեն չեմ պատկերացնում, դու եթե հանցագործ են, ուր են փախնելու, ընդհակառակը, այդ մարդիկ բան են անում, շատերը կան, ասում են, մեզ հետ բանը, անմարդկային ձևով են վարվում, այս 7 տարի է քորդանակով մորթում են, տենձե չեմ մորթում, այդ տեսագետն էլ կա, բայց էլի եմ ասում, մենք ինստիտուտի մասին պետք է մտածենք և մեր պրոբլեմը ինստիտուտի չկայացումն է, մեզ պետք է մեզ վստահելի ինստիտուտ, և դատավարություններ էլ կան, հա ձգվում են, հա վաղեմության ժամկետ, բայց մեկ է, արդարությունն ու արդարադատությունը հասնելու է բոլորին եւ բոլորիս, որովհետեւ խոսքը դրա մասին է, արդարադատությունը ցուցակ չի ունենում, արդարադատությունը ունենում է սկզբունքներ, այդ սկզբունքը պետք է դրվի, եւ այդ սկզբունքը դրվում է դժվար, դաժան, բարդ, չի ստացվում, անդադ ձախողումներով, բայց դրվում է։ Արձագանք չունեք, ես կարող եմ արձագանքել որպես հարց տամ, էլի որպես վարող։ Պարոն վարչապետ, նաև ես ենթադրում եմ խոսքը վերաբերվում է նրան, որ օրինակ այդ մարդիկ, որոնք հայտնի են հիմնականում իրենց կրիմինալ անցյալով, իրենց հին վարքով եւ այլն, հիմա հաճախ նաև փորձում են ընտրություններին մասնակցել, փորձում են հին սովորությունները հետ բերել, փորձում են, ամենայն դեպս նման փորձ անում են եւ մեր հանրության մեջ բնական է այդ հարցը կա, բա ինչ ենք անելու դրա հետ եւ ինչ ծրագիր ունի կառավարությունը այդ հարցը լուծելու համար, որտեվ իրոք փորձում են ու փորձելու են։ Ես վստահ եմ, որ գալիք ընտրություններում են այդ փորձը կատարելու, այն հին եղած տրամաբանությունը հետ բերել։ Կառավարությունը ունի մի ծրագիր,
որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ընտրում է ժողովուրդը։ Կառավարությունը ունի այդ ծրագիրը ապահովել ժողովրդի ազատ արդար թափանցիկ ընտրելու իրավունքը։ Ժողովուրդը ում կընտրի։ Այսինքն հիմա ուրիշ տեղեր էլ բաներ կան։ Այսօր բանտում մարդիկ կան, մինչև հիմա ասում են, այ ընտրությունից առաջ ձերբակալվում են, ասում են տենց արին, որ ընտրությունները կեղծ են, ընտրություններից հետո ձերբակալվում են, ասում են այ տենց արին, որ ընտրությունների արդյունքները ժողովրդի ընտրությունը չկայանա, ընթացքում է դա տեղի ունենում, ասում են այ դա արին, ժողովուրդ ջան, չհասկացա, այսինքն ինչ, ես պետք է համարեմ, որ ես ավելի լավ եմ համարում, թե ով է արժանի ժողովրդի ձայնին, ով արժանի չի, գնում ընտրում են, ժողովուրդն է ընտրում, մեր առաքելությունն է, որ ժողովուրդը պետք է ունենա ազատ ընտրելու իրավունք, ապահովել ենք ազատ ընտրելու իրավունքը։ Կամ այն օրն էլ էլի գյուղում գնացել եմ, մի քաղաքացի ասում է, «Էս ինչ ալիքը ինչի չես փակում»։ Ասում եմ, հարգելիս, ուզում ես փակես, դու փակի։ Ասում է, ես ոնց փակեմ, ասում եմ, պուլտը ձեռը տա։ Ընդ որում պարտադիր չի, որ անդադ ալիք փոխելիս հանդիպես։ Իրա մեջ կարգավորում կա, որ ասում ես, այս ալիքը իմ մենյուից հանի, դու փակի։ Ինչ եք ուզում անընդհատ Հայաստանում այդ բանի պետության, այդ բան ընկալումը, որ պետությունը մի հատ սենց բան է, մոնստր է, որ աչուձախ սաղին փրթում է։ Չի լինելու այդ պետությունը։ Չի համենայն դեպս մեր օրոք այդպիսի պետություն չի լինելու։ Եվ մարդիկ ունեն ընտրության իրավունք։ Ունեմ արձագանք։ Արման Եղվան, համեցեք։ Իսկ արդարադատության հետ կապված խնդիրների մասին ասել եմ, այո, էդ էլ է հարց, որ այդ նույն երթվյալ ատենակալների հետ կապված համիշտ երբ որ ասում են, չէ, մեր երկրում խնամի մարդիկ շատ են ճանաչում։ Չհասկացան, բայց այդ քննիչին մարդ չի ճանաչում, այդ դատախազին մարդ չի ճանաչում, դատավորի մարդ չի ճանաչում, դատախազին մարդ չի ճանաչում։ Այսինքն հետո ասել է, որ այդ մարդիկ ավելի արդար են, քան Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի։ Ես ասում եմ, ոչ, ուղիղ հակառակն է։ Եվ արդարադատությունն է պետք է կապ ունենա ժողովրդի հետ։ Ինչպիսին էլ լինի այդ արդարադատությունը, ժողովրդի արդարադատությունն է։ Նույնն էլ ընտրությունը։ Հիմա մենք ասում ենք, այն ժամանակ էլ 96-ին էլ այն հետագայում բահու չենք թողելու սրան ընտրի, բահու չենք թողելու նրան ընտրի։ Չհասկացա։ Մենք թողելու ենք ու ուսում եք ընտրեք ժողովուրդ ջան, ընտրեք, վայելեք։ Դժվար վայելեմ, բայց այնուամենայնիվ։ Արման Եղվան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես ուզում եմ խոսենք Հայաստանում ներդրումային միջավայրի մասին եւ դրա հետ կապված խնդիրների մասին, ներդրումային միջավայրի խնդիրների, հնարավորությունների։ Ձեր նշած ցուցանիշների մեջ նաեւ շատ էական դեր կարող է ունենալ արտաքին ուղիղ ներդրումների ծավալը, դրանց ներդրման արագությունը, էֆեկտիվությունը եւ այլն, եւ գաղտնիք չի, որ այստեղ մի շարք խնդիրներ կան։ Մենք վերջերս մարզերում հանդիպումներից մեկի ժամանակ մի այսպիսի խնդրի մասին լսեցինք, երբ դիցուկ ներդրողը գալիս է, ցանկանում է հողակտոր գնել, այն հողակտորը, որ ինքը որ ցանկանում է, սա ուղղակի մեկ օրինակ եմ բերում, որով վրա կարող են կառուցել մնացածը։ Այն հողակտորը, որ ինքը ցանկանում է ենթադրեն գյուղատնտեսական է, պետք է սարքել հասարակական կամ արոտավայր է, պետք է սարքել գյուղատնտեսական եւ այլն, դիմում են, դա տևում է ամիսներ, ինչպես համայնքապետերն էին մեզ ասում, մարդիկ կամ չեն սպասում, կամ դա գիտեք, ժամանակն էլ փող է, չեն ցանկանում, այդ ժամանակը գնահատում են ավելի թանկ են, քան այն գումարը, որ պիտի ներդնեին, գնում են կամ կիսատ են անում գործը եւ այլն։ Էլ չասած բանկային համակարգում արկա որոշակի խնդիրների մասին, որը առանձին թեմա է, դրսից փոխանցումներ, դրանց արագություն, դրանց ստուգման պրոցեդուրա, տևողություն, բծախնդրություն եւ այլ։ Այս երկու կոմպոնենտները միասին վերցրած կառավարությունը այս հարցի վերաբերյալ ունի որոշակի տեսլական
ներդրումային միջավայրը բարելավելու հետ կապված դիցուկ ամենակոնկրետ հարցը հողատեսքերի փոփոխության այդ ինստիտուտները որ պետք է անցնեն նպատակային նշանակության մի քիչ արագ բարձր չեմ ասում մեկ ստորագրությամբ թողնենք մի որևէ պաշտոնյա որոշի դա էլ առանձին կոռուպցիոն ռիսկ է բայց ինչ-որ արագացված process լինի չգիտեմ մեկ ամսում հնարավոր լինի հողի նպատակային նշանակությունը փոխել տալ այդ մարդի ներդրումն անի փոխանակ սպասել տասնյակ գերատեսչությունների պատասխանին որոնք հաճախ կարող է ամիսներով մինչև չգնաս այդ դիմումի հետևից չպատասխանել նույնիսկ շնորհակալություն Շնորհակալ եմ հարցի համար բայց ես ուզում եմ ասեմ որ այս հողերի նպատակային նշանակության փոփոխությունների հետ կապված ես որոշակի լարվածություն ունեմ որովհետև մենք տենց ինքնամոռաց գյուղատնտեսական նշանակության հողերը փոխում ենք կառուցապատման վրան շենքեր ենք սարքում հեսա մի X պայ կարա բարձի որ մենք մեր բերի հողերը որոնց վրա պետքա մեր բերի հողերը պետքա մեր պարենային եւ գյուղատնտեսությունը զարգացնել դրել ենք շենքերի տակ այդքան հեշտ հարց չի դա ռազմավարական նշանակության հարց է որովհետև ինչի ենք հողի նպատակային նշանակությունը փոխել 90%-ով նշանակում է գյուղատնտեսականից դարձնել այլ գյուղատնտեսական նշանակությունը մեր ամենամեծ հեռանկարային ռազմավարական պաշարն է մենք ապագա սերունդներին զրկում ենք այդ ռեսուրսից հասկանում եք սա ինչ լուրջ որոշում է ու այո անընդհատ գալիս մենք ասում ենք հա ինչա գյուղատնտեսական փոխենք նշանակությունը հողի վրան շենք սարք բայց ով ասե որ այդտեղ պետք է շենք լինի Եվ սա պարզ հարց չի։ Ես ձեզ հետ համաձայն եմ այն առումով, որ եթե պետք է անենք արդյունքում, արագ անենք։ Բայց անել չանելն էլ ինքը բարդ հարց է, որովհետև պատասխանատու հարց է, որովհետև բայց զուտ ընթացակարգերի ընդհանուր բիզնես process-ներ այո պետք է հեշտացնենք, բայց կոնկրետ այդ հարցում կան բազմաթիվ լարվածություններ։ Որովհետև երբ որ հողի գյուղատնտեսական նշանակության հողը դարձրեցիր կառուցապատման վրան 10 հարգանի շենք սարքվեց էլ շանսը 0 է որ այդ հողը հետ կդառնա գյուղատնտեսական քանի դեռ ինքը գյուղատնտեսական է ինքը միշտ շանս ունի դառնալ ուրիշ նշանակության հող բայց որ վրան շենքը սարքվեց էլ չես կարա հետ պատտես այսինքն դա մի քայլ է որ մի անգամ արեցիր վերջ գնաց պետք է շատ մտածել այդ քայլը անելիս Չէ, համաձայն եմ, բայց այդ եմ ասում, բայց այդ բնական զարգացման մեջ էլ պետք է ռազմավարություններ ունենանք։ Մենք հիմա դրա համար այդ ոնց էինք ասում տարաբնակեցման պլան եւ քաղաքաշինական նշանակության փաստաթղթերի միջոցով պետք է այդ խնդիրներ լուծել։ Բայց այդտեղ էլ կրթության խնդիր ունենք։ Որտեւ այս վերջերս ես երբ որ քննարկում էինք քաղաքաշինության ռազմավարությունը եւ ուղիղ հարց տվեցի, ասի հարգելի գործընկերներ, եկեք իրար նայենք, ասենք, մենք կարողություն ունենք այս ծավալի աշխատանքը անել մեր տեղի կարողություններով։ Եվ ուրախ եմ գոնե որ խոստովանեցին, որ չենք կարող։ Դա խոսքը վերաբերվում է գոտիավորմանը հողերի, որտեղ ինչ կա եւ ռազմավարական քաղաքաշինական պլանավորմանը որ այդ գոտիականությունն լինի, որ այստեղ գյուղատնտեսականը վերջ չենք փոխելու եւ թափանցիկ կլինի, որովհետեւ այդ դեպքում շատ պաշտոնյաներ չեն կարող կողմնորոշվեն։ Հիմա փոխեն թե չփոխեն։ Երբ որ կա բնակավայրի գլխավոր հատակագիծ, երբ որ կա հանրապետության միկրոռեգիոնալ պլանավորում եւ այլն, արդեն նախնական պլանը տված է, որտեղ ինչ նշանակության հող պետք է լինի եւ նաեւ պետական համակարգի համար պետք է կողմնորոշվել։ Իսկ այնտեղ որտեղ հայեցողությունները մեծ են, այնտեղ խնդիրներ են առաջանում, որովհետեւ մարդիկ 10 անգամ մտածում են։ Հիմի փոխենք, չփոխենք, փոխենք քրեական գործ կարող է հարուցեն թե չհարուցեն եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց խնդրեմը կա։ Շնորհակալություն, արձագանք։ Պարոն վարչապետ, իսկապես խնդիրը հենց դա է, որ եթե պիտի մերժեն, շուտ մերժեն, որ այդ ներդրողն էլ իմանա, կամ եթե անհատ քաղաքացի է, բնակիչ է, ուզում է տուն կառուցի, ինքն էլ իմանա գնա ուրիշ հող փնտրի։ Բայց այդպես ստացվում է օդից կախվում է ու նաև ձեր ասած պատճառով, որ մարդիկ վախենում են։ Հիմա հայեցողական որոշում կայացնեն, վաղը քրեական գործ կլինի, չի լինի եւ այլն, ինչ որ մեխանիզմ լինի ձեր ասած գոտիավորմամբ, դիցուկ օրինակ մեզ ինձ հանդիպած օրինակներից մեկում գյուղը
մեծացել է սովետական ժամանակների քարտեզների համեմատ, արդեն տները հասել են գյուղատնտեսական հողերին։ Դե մարդիկ ամուսնանում են, առանձնանում են, հաջորդ տունը, որ պիտի կառուցեն գյուղի վերջին տան հարևանությամբ արդեն գյուղատնտեսական նշանակության հող է։ Եթե պիտի կառուցվի, եթե չէ, դա պիտի լինի գյուղատնտեսական, այդ մարդկանց համար արդեն նոր տուն կառուցելու նորտեղ հատկացվի, մարդը գնա տունը կառուցի, ապրի, սա մասին է խոսքը։ Պարոն Եղան, տեսեք, ինչ որ կասեմ, ոչ թե հակադրվում եմ ձեր ասածին, այլ շարունակում եմ, որովհետև երբ որ գյուղը ավարտվել է, տներ պետք է կառուցվեն, հաջորդ պահին պետությունը պարտավոր է հարց տա, այս տունը կոյուղին որտեղով անցնելու, ոնց անցնելու։ Այս տանը հոսանք ոնց է գալու, որտեղով է անցնելու։ Այս տան ջուրը որտեղով է գալու, ոնց է անցնելու։ Այս տան ճանապարհը որտեղ է գալու, ոնց է անցնելու։ Բայց այն կողքը ուրիշի սեփական հող է, այն կողքը ուրիշի սեփական հող է, այն կողքը ուրիշ սեփական հող է, դիմացը ուրիշ սեփական հող է։ Հա լավ, այս հողի նշանակությունը փոխեցինք։ Վաղ այս մարդը գալու է ասի, որ հոսանք չունեմ, ինձ հոսանք տվեք։ 4 կողմը մասնավոր հող է, ով է ապահովելու այդ մարդու։ Հետո թաղամասը հայտնվելու է, հետո հա? Չէ, թաղամասը, չէ, բայց մեր process-ը, պետք է այս հարցերի պատասխանը ստանանք, նոր մերժենք։ Գյուղերում են հակադրություններ առաջանում, թաղ են կոնֆլիկտներ այդ պարզ հարց չի։ Եվ դրա համար եւ ուրիշ բան ասեմ, մեր գիտելիքը հենց այդքան, մեր պլանավորման, մեր տեսլական, մեր տեսնելու կարողությունը այդքան չի, որ մենք տեսնենք։ Մարդն իրը կանգնում ասում է, մի 500 մետր հող է, այս 2 ամիս այն ստանում բերում եք, խիչ եք կանում, որտեղ մարդ ինքն էլ չի բանանում, լավ տունը սարքեց։ Բային։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա լավ լուրն է նա, որ մենք ինչպես տեղեկացանք, մեր բնակավայրերը ըստ էության գրեթե բոլորը ունեն գլխավոր հատակագիծ։ Եվ հիմա գլխավոր հատակագծով ավելի հեշտ կլինի կողմնորոշվել։ Չնայած սենց իրավիճակները էլ կշարունակեն գոյություն ունենալ։ Արմենուի Ղազարյան, համեցեք։ Շնորհակալություն պարոն վարչապետ, շնորհակալություն համապարփակ զեկույցի ներկայացման համար։ Հարցս Մինսկի խմբի մասին է, եթե Մինսկի խումբը ձևավորվել է 3 գերտերությունների նախաձեռնությամբ, ապա հնարավոր է արդյոք իրենց ձեռամբել այն լուծարվի, այսպես թե այնպես մեր դիրքորոշումը հստակ է եւ խոչընդոտ չհանդիսանա խաղաղության համաձայնագրի ստորագրմանը։ Շնորհակալ եմ հարցի համար, տեսեք, ԵԱՀԿ-ում որոշումները կայացվում են կոնսենսուսով։ Այսինքն մեկ դեմը արդեն իսկ հիմքավորոշում չկայացնելու համար։ Սա նշանակում է, որ բոլորը, այդ թվում Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է համաձայնվեն նման քայլի, չնայած այդպիսի հարց կա, արդյոք բոլոր անդամ երկրները կհամաձայնվեն այդ քայլի։ Բայց ամեն դեպքում Հայաստանի դիրքորոշումը շատ հստակ ձևակերպել է եւ կարծում եմ, որ իրոք հստակ է այդ դիրքորոշումը, տարընթացման տեղ չի տալիս։ Ես էլ վերահաստատում եմ խաղաղության պայմանագրի ստորագրման հետ զուգահեռ պատրաստ եմ ստորագրել ԵԱՀԿ Մինսկի խումբը, ԵԱՀԿ Մինսկի կառույցները լուծարելու մասին Ադրբեջանի հետ համատեղ դիմումը։ Շատ պարզ բան է։ Սրանից հետո չի բացառվում, որ ուրիշ երկրներ, ես չեմ կարող երաշխավորել, բայց տրամաբանությունն է նա, որ եթե Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնեն, մյուսներն էլ տրամաբանորեն պիտի համաձայնվեն, չնայած մեկ այլի չի բացառում, որ ինչ որ երկիր վերապահում հայտնի այդ որոշման նկատմամբ։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան, Լիլիթ Ստեփանյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շնորհակալ եմ զեկույցի համար։ Կցանկանամ խոսենք ընտանիքի անապահովության նոր համակարգի մասին, քանի որ թե կառավարության նիստին, թե այսօր զեկույցի ժամանակ դուք շատ կարևորեցիք այս հարցը եւ բավականին հետաքրքիր է, որ ամբողջ զեկույցի ընթացքում դուք նաեւ կարմիր թելի պես այսպես տանում եք կրթության կարևորությունը։ Եվ այո, դուք ինչպես նշեցիք ձեր խոսքում եւ կառավարության նիստին եւ այսօր, եթե 10 տարի եւ ավել տարիներ դու մարդուն կամ ընտանիքին կամ քաղաքացուն թողնում ես նպաստի համակարգում, ապա նրան անուղղակի պարտադրում ես նվազագույնը, ինչ որ չափով նաեւ փակելով ավելի բարեկեցիկ կյանք ունենալու նրա
հնարավորությունները, թե ինչու է այս համակարգը խրախուսվել նախկինում, ես կարծում եմ բոլորիս էլ հայտնի է, որովհետև աղքատության մեջ գտնվող մարդուն շատ ավելի հեշտ է կառավարել, երբ նա չունի կրթության հնարավորություն, աղքատության մեջ գտնվող մարդուն շատ ավելի հեշտ է տալ խոստում եւ չկատարել։ Դեռ չենք խոսում, որ քաղաքական ընտրությունների ժամանակ այս մարդիկ շատ կոնկրետ խումբ էին հանդիսանում ընտրություններին մասնակցելու եւ կոնկրետ մարդուն ձայն տալու տեսանկյունից, այսինքն ընտանիքի անապահովության համակարգը որևէ կերպ չի վերանայվել վերջին տարիների ընթացքում քաղաքական նկատառումներից ելնելով, գուցե աբսուրդ է, բայց իսկապես պետությունը ցանկացել է ունենալ այսպիսի շերտ հասարակության մեջ։ Այս տարվանից մենք Հայաստանի Հանրապետության երկու մարզերում ներդրել ենք ընտանիքի անապահովության նոր համակարգը, որտեղ շատ կարևորվում է պետության առաջարկը, այն է կրթություն եւ զբաղվածություն։ Սա ուղիղ ճանապարհ է աղքատության ճիրաններից դուրս գալու, ինչպես նաեւ սրանով է պայմանավորված կառավարության էլի մի քանի մեծ ծրագրեր, այդ թվում նաեւ 500 մանկապարտեզ, 300 դպրոց, ռազմավարության մեր զբաղվածության ռազմավարության մեր նախագիծը եւ այլն, այսինքն մենք գնում ենք այն ճանապարհով, որ պետությունը տալիս այն ծառայությունը, այն բարիքը, որով հնարավորություն է տալիս մարդուն դուրս գալ նպաստի համակարգից։ Պարոն վարչապետ, ինչպես եք տեսնում ընտանիքի անապահովության նոր գնահատման համակարգի հասցեականությունը, էֆեկտիվությունը, որովհետև երբ 30 տարի շարունակ պետությունը քաղաքացուն ասում է դու թույլ ես, դու մրցունակ չես, դու անկարող ես, եւ մարդիկ միայնաց համակարգում մնալու համար բազմատեսակ նաեւ ապօրինի գործողություններ են գնում, օրինակ ընտանիքի հայրը չէր ճանաչում, ամուսինները կեղծ ամուսնալուծության վկայականներ ունեն կամ ստվերում են աշխատում, ինչ-որ չափով նաև մենտալիզել է կոտրելու հնարավորություն կա։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ի վերջո նախ քաղաքական մասով լիարժեք կիսում եմ, որ այո, ինչ-որ առումով նաև նպատակաուղղված քաղաքականություն ա եղել ընտրակաշառքի համակարգը սնող խավ ձևավորելու համար։ Բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն աշխատանքի միջոցով, միայն աշխատանքի միջոցով։ Եթե մարդը չի աշխատում, պետք է աշխատի, որ աղքատությունը հաղթահարի։ Եթե աշխատում է, բայց վաստակը չի բավարարում աղքատության շեմից վերև ապրելու համար, ուրեմն պետք է վերադառնանք այդ մարդու պատրաստության հարցին, այսինքն կրթության հարցին, այն տրամաբանության, որ կրթությունը միայն համասարանը չի եւ այլն, այսինքն մասնագիտական վերապատրաստում, կարողությունների զարգացում եւ այլն եւ այդպես շարունակ, ուրիշ տարբերակ չկա։ Եվ մենք շատ այո, քաղաքական առումով ցանկացած կառավարության համար շատ բարդ է դա ասելը, որովհետեւ նա նախ բան է ստեղծում։ Թվում է թե կառավարությունը բավարար չափով հոգատար չի խավի նկատմամբ, բայց ես դրա համար հիմա ամենուր ասում եմ լավ մարդը հաց չունի, եկեք տանենք հաց տանք։ Հաջորդ օրը գնանք տեսնենք ինչ եղավ, հաջորդ օրն է մարդը հաց չունի։ Չենք կարող անտարբեր լինենք, մի անգամ էլի տանենք հաց տանք։ 4-րդ օրը գնանք տեսնենք ինչ ա փոխվել այդ մարդու կյանքում։ Կպարզվի, որ ինքը էլի հաց չունի։ Ու ոչ մի բան իր կյանքում չի փոխվել։ 5-րդ օրն էլ, 20-րդ օրն էլ, առաջի ամիսն է, 10-րդ ամիսն է, առաջի տարին էլ, 5-րդ տարին էլ, 10-րդ տարին էլ։ Բայց մարդուն մենք բան ենք անում։ Ինքնությունից զրկում ենք, մարդուն դատապարտում ենք աղքատության։ Էլ չեմ ասում, բայց ում հաշվին այդ հացը տանք, ում հաշվին տանք։ Ում հաշվին տանք։ Բայց խողովակի խնդիր կա, ճանապարհի խնդիր կա, մանկապարտեզի խնդիր կա, բանի առողջապահության խնդիր կա, անվտանգության խնդիր կա, ում հաշվին տանք։ Պետք է գումար գեներացվի, չէ՞։ Չէ, ես չեմ շղթում կան խավ, որը բացարձակապես աշխատունակ չի։ Դա պետության հոգացության ներքո պետք է լինեն այդ մարդիկ։ Բայց եթե բոլոր նրանք, ովքեր ի վիճակի են աշխատել, նրանք ովքեր ի վիճակի չեն աշխատել, նրանց ուղղված օգնությունը կլինի ավելի շոշափելի, հասցեական եւ ավելի արդյունավետ։ Սրա մասին է խոսքը։ Եվ այո, դպրոցը, դպրոցական կրթությունը, մասնագիտական կրթությունը եւ ուսուցումը, քոլեջների համակարգը, բուհական համակարգի բարեփոխումը, այս ամեն ինչ իրար հետ փոխկապակցված են։ Չի կարա լինի, որ այն օղակներում մենք այլ տրամաբանություն զարգացնենք, վերջում ուրիշ արդյունք ստանանք։
Շնորհակալ եմ պարոն վարչապետ, միանշանակ կան մարդիկ, ովքեր իսկապես աշխատաշուկայում դժվար այլևս ինտեգրվեն եւ դրանք գտնվում են պետության ուղիղ հոգացության ներքո եւ ես կարծում եմ, որ նաեւ հսկայական պետք է լինի կոմունիկացիան հասարակության հետ, որ աղքատությունից դուրս գալու համար ընտրելով զբաղվածությունը կամ աշխատանքը պետք է իրեն եւ առաջին հերթին հենց իրեն եւ այստեղ կարեւոր եմ համարում նաեւ նշել մեր ընդդիմության կողմից որոշակի քննադատությունները մեր ընդդիմությունը որոշ դեպքերում շատ անհասկանալի վարքագիծ է դրսևորում այսպես չկողմնորոշված են եւ մինչ մենք օրինակ այս նախագծի եւ այլ ծառայությունների միջոցով փորձում ենք հաղթահարել ընտանիքում կամ անհատ քաղաքացու մոտ այս դժվարությունները օրինակ խրախուսական խոսքերի փոխարեն, որ շատ լավ նախագիծ է եւ այլը կարող ենք լսել, որ պետությունը օրինակ ուզում է կտրել նպաստներ, այսինքն կա հստակ գիծ, որ ինչքան հնարավոր է թող շատ մնան այս մարտիկ այս ճահիճում, բայց օրինակ չտեսնեն կամ իրենց ձեռքը չմեկնեն այն ձեռքին, որ հենց պետության կողմից իրենց ուղված ձեռքը չսեղմեն։ Իսկ պետությունը, որ ուզում է կտրի, ասենք, թեկուզ ուզում է կտրի նպաստը, իսկ նպաստը ինչ անում մարդը։ Ինչ նպաստով տենց բան անում, ծաղկում է, զարգանում է, կյանքը վայելում է։ Հա? Ինչ անում նպաստով։ Նպաստով լավ է ապրում։ Էլ չեմ ասում ես այդ հարկերի մասին օրինակը որ բերում ենք, ենթադրենք մարդը աղքատության պայմաններում ապրում է եւ ունի, ասենք 1000 մետր հող կամ 5000 մետր հող։ Երբ որ պետությունը դեպի այդ հողը ճանապարհ է կառուցում, երբ որ պետությունը դեպի այդ հողը խողովակ է քաշում, ջուր, կոյուղի եւ այլն, այդ հողի արժեքը անգամներով բարձրացնում է։ Եվ սա էլ է աղքատության մի բան կառուցված, որը մենք հաշվի չենք առնում։ Էլի եմ ասում, մեզ թվում է թե աղքատությունն են, թե բանի կաթսայի մեջ ինչ է։ Կարող է կաթսայի մեջ բանը լինի, ամեն օր մսով խաշլամա լինի, բայց դա չի նշանակում, որ այդ մարդը աղքատ չի, որովհետև աղքատությունը ոչ միայն խոհանոցում է, այո, խոհանոցը կարևոր է, բայց խոհանոցից դուրս էլ է փողոցում, ինչ է կատարվում։ Այդ եմ ասում, ցեխակոլոլ գյուղում հնարավոր չի ոչ աղքատ ապրել, հնարավոր չի ուղղակի։ Հաջորդ Սիսակ Գաբրելյան համեցեք։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ զեկույցի համար, քանի որ ժամանակն էլ մեծ էր, դուք ըստ էության բազմաթիվ հարցերի անդրադարձաք, ես օգտվելով առիթից մի քաղաքացու իմ տված խոստումը կատարեմ եւ փոխանցեմ ձեզ հարցադրումները։ Մի փոքրիկ գյուղի խանութ է եւ այդ խանութի մեջ մոդելով ես տեսնում եմ վերափոխումը շատ ժամանակ, որ մենք տանում ենք։ Այնքան է օրինական դաշտ անցել, որ այնօրն ասեց արդեն անցել եմ ավելացված արժեքի հարկ, որտեղ այդ շեմը անցել եմ, բայց մի քանի բաներ կա, որ այդ մարդիկ ուզում են այդ պետության համասեփականատեր դառնան կամ ես մի գրպանից ես մի գրպանը հանեն, բայց չկա այդ ճանապարհը։ Այդ ճանապարհներից մեկը օրինակ տնտեսվարողն ասում է գյուղացուց վերցնում եմ ես օրինակ, չգիտեմ, լոլիկը կամ ես մի արգղ գիլասը։ Այդ գյուղացին չի կարա ինձ որևէ կերպ թուղթ տա, որովհետև դուք որպես պետություն չեք ստեղծել այդ ինստիտուտը, որ ես կարողանամ թեկուզ ձեռի վրա իր հետ, չգիտեմ, պարտավորագիր գրեմ տամ։ Հիմա ես մի արգղ գիլասը, որ ես չունեմ, թուղթ ստացվել է, որ հարկային գալու է եւ իմ ամբողջ շրջանառության վրա առաջացնի որոշակի պարտավորություն։ Ես ասում եմ պարտավոր եմ, ես ինձ պարտավոր եմ զգում, որովհետև իմ աչքի առաջ ասում եմ ես տեսնում եմ դուք չգիտեմ 50 սանտիմետր այդ հողը փորել եք, ես այդտեղ զրոյից ճանապարհ եք կառուցելու, պատրաստ եմ, բայց չկա այդ ճանապարհը։ Եվ մի հարցի վերաբերյալ դուք ընթերցեցիք կառավարության նիստում, այդ տնտեսարողներն ասում են օրինակ եթե հոսանքի վճարը հանում ենք ծախսերից, մյուսը հանում ենք, խնդրում են հստակ լինի, որ այդ բանկային միշտ քարտերով ստացած գումարի այդ միջնորդավճարը նույնպես համարվի իրանց ծախսերից դուրս գրում, որ սա ասում եմ, որ նաև ըստ էության հրապարակային լինի պատասխան, եթե այս պահին չկա, մյուս համազեկուցողները կխնդրեմ ասել, եթե արձագանքելու կունենաք, արձագանքեք, եթե ոչ, ես երկրորդ հարց Պարոն Գաբրելյան, հիմա դուք քաղաքացուն հիշատակեցիք, հիմա ես տեղ ելույթ եմ ունենում 12:52, ես պատասխանը ՊԵԿ-ից վերցրել եմ եւ քաղաքացուն ուղարկել եմ եւ իրան հարցրել եմ, թե արդյոք ես նամակը իր հարցերի պատասխան տալիս է։ 12:52 ինձ պատասխանել է էլեկտրոնային փոստով եւ ես հիմա ձեզ կարդամ իր պատասխանը։
Հարգելի պարոն Փաշինյան, նախ շատ շնորհակալ եմ ձեզ իմ կողմից բարձրացված հարցը կառավարության նիստում քննարկելու եւ հստակ պատասխանը արագ ստանալու հարցում, այսինքն պատասխանը պետի տված ուղարկել եմ։ Շնորհակալ եմ ձեզ նաեւ վստահության համար։ Գրությամբ ստացված պատասխանը ամբողջովին տալիս է ինձ եւ իմ նման շատ փոքր ձեռնարկատերերին հուզող հարցերի պատասխանները եւ եթե ինչպես որ պատասխանում է նշված շրջարկի հաշվարկի լրացումը կկատարվի ինքնաշխատ, ներառելով հարկային մարմնի տեղեկատվական բազայում եղած տվյալները, ապա հարկ վճարողի մոտ այլևս ոչ մի անհասկանալի խնդիրներ չեն առաջանա։ Կանխավ շնորհակալություն Մկրտումյան անունը չեմ կարդում, որ չբացահայտեմ։ Հիմա այս պատասխանում մասնավորապես գրված էր, որ այդ բանկի միջնորդավճարը քարտի դեպքում այո մտնում է այդ ծախսերի մեջ, որը կարող է ծախսագրվի։ Հաջորդը գյուղացուց վերցրածը էլի բանանելու հաշիվ ապրանքագիր տալու մեխանիզմ գոյություն ինքնահաշիվ գրելու համակարգը վաղուց գոյություն ունի, բայց մեր պլաններում կա նաև, որը պետք է իրար հետ քննարկենք, հասկանանք, տարբերակված ավելացված արժեքի հարկի մեխանիզմ դնելը, որ նման դեպքերում, որը մեր մոտ ուղղակի պրակտիկա չկա, ամեն նոր բան դնելիս անդադ մտավախություն է ալնում, որ մի բան հաշվի առաջ չլինենք եւ այլն։ Այսինքն իրական մեխանիզմները կան, կամ եթե չկան, հասկանում եք, հիմնական խնդիրն է նա, որ եթե չկան, էլի խնդրեմ չի, պետք է հաղորդակցություն տեղի ունենա։ Գործարար համայնքի եւ կառավարության մեջ պետք է խոսենք, պետք է ոչ թե իրար վրա գոռանք, այլ պետք է իրար հետ խոսանք, մի հատ ավելի լավ հասկանանք։ Այս նամակագրության օրինակը պարզ ցույց է տալիս, որ ընդ որում տեսեք, ես գիտեմ, որ մարդիկ գալիս են նաև կառավարության դիմաց ցույց են անում, ինչը իրանց իրավունքն է, հարգանքով են վերաբերվում, ուզում են ինչ-որ մի բան ուղերձ փոխանցեն։ Հիմա չգիտեմ, նամակագիր ինքը մասնակցում է թե չի մասնակցում, բայց ինձ նամակ է գրել, այդ նամակը կառավարության նիստում արծարծվել է, պատասխանը ստացվել է, պատասխանը ուղարկվել է, ինքն էլ այդ պատասխանն է պատասխանել, մի հատ կառավարության նիստում հնչեց իր խոսքը, նա թե ազգային ժողովի նիստում հնչեց իր խոսքը։ Հիմա ով էր ավելի արդյունավետ։ Էս էլ է, այդ որ ասում եմ իմանալ ինչպես, էս էլ է իմանալ ինչպեսի մաս։ Մարդը ասել է ոնց անեմ, որ ես ճշգրիտ իմ ասելիքը հասցնեմ տեղ։ Ինքը իր եւ հազարավոր ուրիշ մարդկանց ասելիքը հասցրել է տես, էս այդ պատասխանը նաեւ կառավարության վաղը չէ մյուս օրվա նիստում բան կանենք, կհրապարակենք, չնայած պարոն Հովհաննիսյան, կարծում եմ, որ նիստը երբ է, վաղը չէ մյուս օր, կարող ենք նաեւ հրապարակել ընդհանրապես այդ պատասխանը, որ հասանելի լինի մարդկանց։ Շնորհակալ եմ շատ, բայց չգիտեմ իրականում երկրորդ հարցը ստամ թե ոչ, լավ ամեն դեպքում հնչեցնեմ։ Պարոն վարչապետ, դուք ճիշտ եք, որ կրթության մեջ է կարևոր խնդիրը, բայց ես էլ դուք էլ շատ ժամանակ գնում ենք Հայաստանի Հանրապետությունում կառուցված ցանկացած կլինի մասնավոր դպրոց, կլինի մասնավոր շենք եւ տեսնում ենք, որ այդ ձեր ասած նույն դպրոցը ավարտած, հա, նույն միջավայրում մեծացած շինարարներն են արել, ու երբ շատ ժամանակ ինքնարժեքը ուզում ես, դու տեսնում ես, որ օրինակ մեր այս վերջերս մեկ շաբաթ առաջ նախարարի եւ փոխվարչապետի գրասենյակի հետ եղել ենք մի կառույց, որը 5000 քառակուսի մետր անեն շինություն էր կառուցում, որի ինքնարժեքը մոտավորապես մեր միջին դպրոցների ինքնարժեքն է։ Շինարարը էլի տենց հայ միջին վիճակագրական շինարար էր, կոժիկուր կավ, մի հատ ձաձեր եկավ, դիմավորեց գնաց, այսինքն իրանք էլ են այդ միջավայրում մեծացել եւ ես այստեղ իսկապես մտավախություն եմ տեսնում, որ երբ որ դուք ասում եք ամեն ինչ կրթության մեջ է, միակ մտավախությունը սենա, որ ձեր ենթականների ենթակաները մի քիչ կոպիտ բառ է, բայց բոլոր ձախողումները բերելու են այդ անվանտակ լղոզեն, հա, դեսպատը ծուռա, որովհետեւ դե մեր պատշարերն են տենց, դե որովհետեւ կաշառք վերցել ենք, դե որովհետեւ միջին վիճակագրական հայը սովորա եւ սիրում այդ մաղարիչ տալը, որը մեր քրեական օրենսդրությամբ համարվում է կաշառք։ Այսինքն այստեղ ռիսկ չեք տեսնում, որ դուք ասելով դա նաեւ մի քիչ ոնց որ կիսատ եք թողում, ուղերձ չեք անում ձեր ենթականերին կամ գործադիրին, որովհետև միշտ ստացվելու է այնպես, որ գալիս են եւ ասում են, դե էսա մեր իրավիճակը, դրա համար սենց է ստացվում։ Չէ, բայց ես ասում եմ, ես սովորում եմ։ Ես ասում եմ, իմ ամեն աշխատանքային օրվա մեջ ինչ որ մի տոկոս նվիրված է իմ կրթությանը։ Ամեն օր դա կարա լեզու սովորել լինի, դա կարա, այդ պետք է լինի, որ դա արդարացում չի կարա լինի։ Որովհետև այդ մենք կարող ենք ասել բանի ժամանակ։ Իմիջայլոց հետաքրքիր մի հատ տեսարան, էլի։ Ես գնացի Սյունիքի մարզ կատարած այցի ընթացքում գյուղերից մեկում ես գնացի տեսա 2019 թվականի մի հատ սուբվենցիոն ծրագիր։
19 թվականի սուբվենցիոն ծրագիր։ Երբ որ այս 19 թվի սուբվենցիոն ծրագիրը տեսա, ես հասկացա, թե մենք այս ընթացքում ինչքան ենք սովորել։ Որտեղ ինչ որ 19 թվին ընդունված եւ արված է եւ միջև հիմա նորմալ արված չի։ Ասենք այդ ոնց որ iPhone 1 կներեք կոպիտ, iPhone 1-ն ու iPhone 1 եղել, հա։ iPhone 4-ն ու iPhone 13-ը։ Այդքան տարբերություն կա։ Որովհետև իմ կարծիքով մենք նաև համակարգ ենք դրել, որտեղ հնարավոր չի չսովորել, ով չսովորի դուրս է մնալու, բոլոր տեղերից։ Պետական կառավարման համակարգից էլա դուրս մնալու, բիզնեսից էլա դուրս մնալու, որովհետև հիմա էլ զորբայությամբ ոչ մի բան չես կարող անել, կամ պետք է չկարենաս անես։ Պետք է գիտելիքով անես։ Եվ այս տրամաբանությունն է։ Բայց այդքան ակադեմիական քաղաք 300 դպրոց, բան 500 մանկապարտեզ, մեր ամբողջ ուղերձները կրթության մասին է, ամբողջ ուղերձները կրթության մասին է։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Հովիկ Աղազարյան։ Շնորհակալություն, իմ հարցը հնչել է։ Շնորհակալություն, Թագուհի Ղազարյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, զեկույցի համար եւ հարցի պատասխանի նույնպես ուզում եմ առիթից օգտվել եւ հնարավորություն ստեղծել խոսելու իրական Հայաստանի գաղափարախոսության մասին։ Դուք այս տարվա փետրվարի 19-ին հրապարակեցիք գաղափարախոսությունը եւ դրա հետ կապված արձագանքներ կան, թե դրական, թե բացասական։ Ես մի քանի արձագանքի վերաբերյալ կուզենամ այստեղ խոսենք։ Կան մարդիկ եւ շատ են այդ մարդիկ, որ պնդում են, որ իրական Հայաստանի գաղափարախոսություն պարզ ճշմարտություններ է շարադրում Հայաստանի եւ Հայաստանի մարդկանց մասին։ Եթե համամիտ եք դրա հետ կամ համամիտ չեք, կուզեմ դրան արձագանքեք եւ ասեք ինչու առաջացավ այդպիսի փաստաթուղթ գրելու անհրաժեշտությունը, որը օրինակ մարդիկ կարծում են, որ պարզ ճշմարտություններ է շարադրում, հա, Հայաստանի տարածքի մասին, որ մարդիկ ուզում են լավ ապրել եւ այսպես շարունակ։ Մի ուրիշ թեմա էլ կա, մեկ գաղափարախոսության դոմինանտության ընդհանրապես քաղաքացիական պայմանագրի գաղափարախոսություն չունենալու վերաբերյալ կամ իզմեջ չունենալու վերաբերյալ մեր նախորդի վարված հայտարարությունները եւ ինչպես է այս գաղափարախոսությունը համադրվում այդ իզմեջ չունենալու տրամաբանության հետ։ Մի ուրիշ քննադատություն էլ կա քաղաքացիների կողմից, որոնք կարծում են, թե մեկ գաղափարախոսության դոմինանտությունը պետությունում կարող է հակել ավտորիտարիզմի, սրան մենք ինչպես ենք արձագանքում եւ եթե նպատակահարմար կգտնեք նաեւ խոսեք այն մասին, թե որքանով եւ ինչ ծավալով է այս փաստաթուղթը առնչվում սահմանադրած մի քիչ չպլանավորված եւ ես ինքս արդեն տարբեր ֆորմատներով առնվազն 4-5 շատ հանդիպումներ եմ ունեցել։ Ինչ եմ ուրախ, որովհետեւ եթե այդ ֆորմատները չլինեն, ես այսօրվա իմ ելույթի գոնե 70-80%-ը նվիրելու էի այդ թեմային։ Բայց քանի որ հիմա տարբեր մարզերում նույնիսկ ապրիլին, մայիսին, հունիսին գրեթե ամեն շաբաթ պլանավորված քննարկումներ կա, տենց ստացվեց, որ կրթվելը նորաձև է շարժման հետ տենց ինչ որ մի հատ բան սիներգիա ձևավորվեց, դա հնարավորություն տվեց ինձ այսօր խոսել այլ թեմա, ոչ պակաս կարևոր թեմաների մասին։ Ինչի է առաջացել իրական Հայաստանի գաղափարախոսության անհրաժեշտությունը։ Մի պարզ բանից, որ ես ինքս եւ մենք կարծում եմ ինքներս մեզ հարց են տվել, եթե մեր ճշմարտությունները, ընդ որում ես ասում եմ մեր ասելով հասկանում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ հայ ժողովրդի մենք բոլորս համոզված ենք, չէ, որ մեր ճշմարտությունները անառարկելի ճշմարիտ են։ Եթե մեր ճշմարտությունները անառարկելի ճշմարիտ են եւ մենք հետեւականորեն գնում ենք այդ ճշմարտությունների հետևից խորապես համոզված լինելով դրանց անառարկելի, անբեկանելի լինելու մեջ, ինչի է դեպքում այս չի ստացվում, այն չի ստացվում, այն չի ստացվում, այն չի ստացվում, այն չի ստացվում։ Կարող է այնուամենայնիվ մենք ինչ որ մի բան այդքան էլ լավ չենք ընկալում։
Կարող է այնուամենայնիվ մենք ընկել ենք աստվածաշնչյան կամ նոր կտակարանային այն բանի մեջ, նախադասության մեջ, որտեղ ասում է, որ պիտի նայես եւ պիտի չտեսնես։ Կարող է մենք նայում ենք եւ չենք տեսնում։ Եվ իրական Հայաստանի գաղափարախոսությունը այդ իդեան առաջինը ինքներս մեզ մի հատ նայելու բան է։ Հասկանալ, այդ որոշ տեղերից ինչ որ մի բան լսում ենք, դա նրա համար է, որ այդ ասողները այդպես մտածում են, թե նա նրա համար է, որ իրանք գիտեն, որ մեզ հետ խոսալիս օրինակ պետք է ասել այդպես։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Կամ մեր ցավոտ պրոբլեմները ինչքանով են, ասենք, ուրիշ այդ թվում մեծ երկրների ներքաղաքական կյանքի ինչ որ մի մաս, որ ուղղակի կարող է այնտեղ 1%, 2% ձայնի թեմա լինի եւ այդ բանը, այդ ձայնի թեմաների բան անեն։ Այդ ձայների համատեքստում ուղղակի դա շահարկվի առանց հասկանալու, որ կա կոնկրետ պետություն եւ կոնկրետ ժողովուրդ, որ դրա հետևանքը ամեն օր կրում է։ Եվ մենք այսօր այդ երևույթներն ենք տեսնում։ Հիմա տեսեք, երկրներ կան, որտեղ ընտրություններ կան, հիմա դուք կտեսնեք սենց ինչ որ սենց դրսևորումներ, էլի, մարդիկ, որոնց սենց կուրծքը պատռում են եւ պատրաստ են ինքնաոչնչանալ հանուն հայ ժողովրդի, բայց իրականությունը 100 ձայնի խնդիր ունեն կամ 300 կամ 400։ Մենք պետք է հասունանանք, հասկանանք, որ մենք բան չենք, էլի, մանուկ չենք միամիտ, որ մեր սենց բռնած, սենց տանեն։ Եվ դա դրա հետևանքն է։ Ես մեր շատ միջազգային գործընկերներ եմ ասել, հիմա հաջորդ անգամ մարդիկ կան, որ տենամ ավելի կոպիտ եմ ասելու։ Ասել եմ, որ դուք մի քանի բանի համար, ձեր մի քանի 100 ձայն ավել ստանալու համար, ուղղակի բան եք անում, մանիպուլացնում եք եւ առհամարական վերաբերմունք եք ցուցաբերում մեր պետական շահերի նկատմամբ։ Եվ այդ ասելուց հետո են մարդիկ կան, որ նույն ձևի կրկնել են եւ եթե առիթ լինի, եթե իրանք ընտրություններում ընտրվեն, այդ բանը ես ասելու եմ իրանց։ Իսկ համադրության հետ կապված մի քիչ երկար կտևենք, ո՞խա։ Պարոն վարչապետ, բաց մնացած հատվածին, եթե նպատակահարմար կգտնեք, անդրադարձեք։ Իրականում իրական Հայաստանի գաղափարախոսության այդ ներկայացման մեջ, որը ես պատրաստել եմ, հատուկ անդրադարձ կա սահմանադրության թեմային, բայց դա իրական անդրադարձ է ոչ թե սահմանադրության թեմային, այլ Հայաստանի ժողովրդի եւ Հայաստանի իրավակարգի հարաբերությունների թեմային։ Եվ Հայաստանի ժողովրդի եւ պետական իրավակարգի հարաբերությունների թեմային, ու իմիջիալոց ասեմ ձեզ, շատ հետաքրքիր է, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը այս հանդիպումների ընթացքում ինքը զարգանում է։ Ինքը նոր շերտեր է ի հայտ գալիս, նոր հանգամանքներ են ի հայտ գալիս, եւ իմ ընկալմամբ իրական Հայաստանի գաղափարախոսությունը այդ հանդիպումների արդյունքում ուժեղանում է, ակնհայտորեն եւ ծավալվում է եւ ըմբռնում է ստանում մարդկանց շրջանում, ինչը ինձ համար էներգիայի շատ մեծ աղբյուր է։ Հարցի համար Արսեն Թորոսյան եւ վերջին հարցը Ռուստամ Բաքոյանը կտա, խնդրեմ Արսեն Թորոսյան։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ իրական Հայաստանի գաղափարախոսությունից անցնենք իրական Հայաստանի պրակտիկ հարցերին եւ կառավարության ծրագրում ներկայացված որոշ թվերի ու դրա շուրջ մի փոքր երկխոսություն ունենք, պարոն վարչապետ, խոսքը ժողովրդագրության մասին է, որտեվ իրական Հայաստանը կամ պետությունը առանց մարդկանց ոչինչ է, պետությունը գիտենք, տարածքն է եւ մարդիկ հիմնականում։ Հիմա մենք դժբախտաբար ժողովրդագրության մասով լավ իրավիճակ չունենք, թեև ունենք թեթև լավ տենդենսներ։ Ես ուզում եմ մի երկու թիվ ասել եւ հարց ուղղել ու նաեւ կոչ անել կառավարությանը։ Փաստորեն մենք 2024 թվականին ծնված երեխաների թվով ունենք 33648 ծնված երեխա, ինչը նվազ է 2942-ով կամ շուրջ 8%-ով 2023 թվականի համեմատ, ինչը իհարկե շատ անհանգստացնող ցուցանիշ է եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ փոխենք իրավիճակը, որ գոնե ունենանք աճող թվեր ծնելիության։
Լավ է, որ պտղաբերության ցուցանիշը, որը ցույց է տալիս, թե մեկ վերարտադրողական տարիքի կինը քանի երեխա է ունենում այդ կյանքի ընթացքում 10-ից 49 տարեկաններում աճել է։ Այսինքն մենք ունենք 1.9 ցուցանիշ եւ իդեալականը այն է, որ մենք ունենանք 2 եւ 2.1 ցուցանիշ։ Ես գիտեմ, որ մենք ընդունել ենք կառավարությունը ընդունել է ժողովրդագրության մասին ռազմավարությունը, որտեղ բազմաթիվ միջոցառումներ կան։ Ես ուզում եմ հարցնել, մենք կարող ենք ավելի համարձակ գտնվել այս հարցում, որտեվ ես մասնակցել եմ նաև ժողովրդագրության ռազմավարության քննարկումներին, իմ կարծիքով մենք այնտեղ մի քիչ ավելի վախենալով ենք այդ ծրագրերը գրել, որտեվ կան երկրներ եւ մեր նման երկրներ, հետսովետական երկրներ, որոնք կարողացել են օրինակ 10 տարվա մեջ 2.1-ը դարձնել 3.3 եւ աճող բնակչություն ունենք, օրինակ Ուզբեկստանը։ Հա, պարոն վարչապետ, Ուզբեկստանը 2.1 ա եղել, իրանք եղել են դառնալու մերպես երկիր, բայց կարողացել են փոխել այդ տենդենսը։ Հիմա իրանք 900,000 ծնունդ ունեն տարեկան եւ 150,000 մահ, այսինքն տարեկան 700,000-ով աճում են։ Պարզ է, իրանք 37 միլիոն են, մենք 3 միլիոն ենք, բայց մենք պետք է մեր մեջ այդ մտածելակերպը փոխենք։ Իհարկե որակին էլ ուշադրություն դարձնելով մարդկային կապիտալ եւ ոչ թե պարզապես թվերին, բայց եթե մենք սա չանենք, մենք երկարատև հորիզոնում շատ լուրջ խնդիրների առաջ ենք կանգնելու։ Համաձայն եմ։ Եվ իհարկե Ուզբեկստանի օրինակը իրոք նախանձելի օրինակ է, բայց նաև մյուս կողմից մենք պետք է հասկանանք, թե մոդելները ինչքանով են մի երկրի մոդելը մյուս երկրում ինչքանով է կիրառելի։ Որտեւ իրականում տեսենք, այդ հարցի հետ կապված ես նախ համաձայն եմ, որ մենք համարձակ չենք, որովհետեւ դե բազմաթիվ նյուանսներ կան։ Այդտեղ նյուանսները ինչպիսին են, այդտեղ կա կանանց տնտեսական եւ հանրային ակտիվացման հետ կապված մեր քաղաքականությունները, որովհետեւ կանայք մեր բնակչության մեծ մասն են եւ այդ խնդիրը կա, որ այդ ռեսուրսը ներուժը մաքսիմալ օգտագործվի։ Մյուս կողմից նաեւ պետքա ռեգիոնալ միջավայրն էլ որոշակի ազդեցություն ունի։ Մյուս կողմից մենթալիտետն էլ ազդեցություն ունի եւ փոփոխվող մենթալիտետը նույնպես ազդեցություն ունի եւ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ նաեւ շատ ժողովրդավարական եւ քրիստոնյա երկրներ կան եւ նույնիսկ ոչ քրիստոնյա երկրներ, որոնք այս խնդրումը ունեն եւ պետքա խոստովանել, որ այստեղ մեզ պետք են իրոք համարձակ քայլեր եւ այդ համարձակ քայլերի մի մասը արված է նույնիսկ, բայց մենք համարձակություններս չի երիկում, որ այդ քայլերի մասին շատ բարձրաձայն ոչ թե բարձրացան, այլ լիաթոք ասենք, որ նաև սենց հնարավորություններ կան, որովհետև տարբեր նրբություններ կան եւ մտավախություններ կան, այդ թվում ես համաձայն եմ, որ մենք այդտեղ հստակ պատկերացում, թե ինչ անել չունենք, որովհետև կարող է ասել եկեք գնանք տեսնենք Ուզբեկստանում ինչ են արել, մենք էլ այդ նույնը անենք, բայց ես վստահ չեմ, որ Ուզբեկստանում կիրառված բանաձևերը կիրառելի են մեր մոտ։ Այս ամբողջ, չնայած չեմ էլ բացառում, որ ինչ որ բանաձևեր կարող են լինել եւ որոնք կիրառելի կլինեն նաեւ մեզ մոտ։ Արձագանք Համաձայն եմ, պարոն վարչապետ, իհարկե չի կարելի պարզապես պատճենել ամեն ինչ եւ պետքա իրավիճակին հարմարացնել, բայց այդ համարձակության պահը, որ ասում եմ, ինձ թվում է մենք լավ չենք ամբողջ բոլորս միասին ազգովի կամ չգիտեմ ազգային ժողովում, կառավարությունում, որ սրանից ավելի կարևոր բան չկա պարզապես, այսինքն սա ամենակարևոր բանն է։ Եվ եթե օրինակ փող պետքա ծախսենք, ստեղ պետքա շատ փող ծախսենք ու ծախսում ենք։ Ձեր նշած հենց զեկույցի մեջ նշեցիք բնակարանային ապահովման ծրագիրը 50,000-ները եւ դրա պատահական չի, որ 1.9-ն է դարձել, նաեւ դրա շնորհիվ է 1.9-ը դարձել։ Բայց այնուամենայնիվ մենք պետքա ինչ-որ առաջանցիկ տեմպերով գնանք առաջ եւ մի օրինակ էլ բերեմ, այս խնդիրը կա բոլոր երկրների առաջ, Չինաստանից սկսած մինչև մեր հարևան Թուրքիա, որը թվում էր թե հեսա դառնալու 100 միլիոն, բայց նույնիսկ Եվրոպայում երկրներ կան, օրինակ Հունգարիան։ Մի քանի պարզ բան արե, երկուսը ասեմ, էլի, մինչև 30 տարեկան կանանց ազատել է եկամտային հարկից ընդհանրապես, որոնք գոնե մեկ երեխա կունենան։ 2 երեխա ունեցող կանանց ՑՄԱ ազատել է եկամտային հարկից։
միջոցառումներ կան, որ անում են երկրներ, որտեղ համարում են, որ դրանից ավելի կարևոր բան չկա։ Ես հիմա չեմ ասում, որ մենք սա պետք է անենք, բայց ես առաջարկում եմ չսահմանափակվել ռազմավարությամբ, որը արդեն ընդունել են եւ նոր բաներ մտածենք հարցը ուղղելու։ Մի բան ակնհայտ է, որ քանի դեռ մեր ուզած խնդրի լուծմանը չենք հասել, պետք է նոր բաներ մտածենք, որովհետեւ հակառակ դեպքում, այսինքն այո, համաձայն եմ, որ դա ամենակարևոր բանն է կամ ամենակարևոր ցուցանիշներից մեկը, որի վրա մենք պետք է կենտրոնանանք եւ համաձայն եմ։ Քանի մեր ցուցանիշները մենք չենք արձանագրում, որ գոհացուցիչ ենք, մենք պետք է նոր բաներ մտածենք եւ նոր միջոցներ ձեռնարկենք, որոնք այդ է խնդիրը, թե որոնք են, որ մեր դեպքում կտան կոնկրետ արդյունքներ եւ այո, համաձայն եմ, որ աշխարհում կան բազմաթիվ որոշումներ, միգուցե պետքա գույքագրել, տեսնել ով ինչ է արել եւ որն է արդյունավետ դուրս եկել որ պայմաններում եւ որն է, որ մեր դեպքում նույնպես իր արդյունավետությունը ապացուցելու շանսերը ավելի մեծ են։ Շնորհակալություն եւ վերջին հարցը Ռուստամ Բաքոյան համոզեք։ Շնորհակալություն պարոն վարչապետ զեկույցի համար։ Պարոն վարչապետ, մի ժամանակ Հայաստանում ազգային փոքրամասնությունները իրենց զգում էին որպես ազգային փոքրամասնություն, իսկ հիմա զգում են որպես Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացիներ, եւ դրա համար մի շարք պատճառներ կան։ Առաջինը, երբ համայնքները խոշորանում էին եւ քննարկում էր գնում ազգային փոքրամասնությունների համայնքները արդյոք խոշորանալու են մտնելու են մյուս համայնքների մեջ թե չէ, եւ երբ որ առանձին մնացին, այստեղ ձեր կողմից որոշում կայացվեց, որ ազգային փոքրամասնությունների համայնքներին նաեւ լրացուցիչ ֆինանսավորում է տրվելու յուրաքանչյուր համայնքի մասով 50 միլիոն դրամ եւ այս համայնքներին առանձնահատուկ ուշադրություն դարձվեց, ինչպես նաեւ հենց այս համայնքներում, եթե համայնքը մասնակցում է սուբվենցիոն ծրագրին 20%-ով, ապա 80%-ով պետությունը լրացուցիչ աջակցություն է ցուցաբերում եւ այստեղ արդեն նկատելի է դառնում այդ համայնքներում ենթակառուցվածքների զարգացումը եւ կյանքի ակտիվացումը եւ այս առումով ուզում եմ հետեւյալ հարցը ուղղել, արդյոք մենք այս տեմպերով շարունակելու ենք կամ այս տեմպերը ավելացնելու ենք կամ որևէ այլ քաղաքականություն ունենք։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Բաքոյան, ես անկեղծ ասեմ, նաև մի շարք գյուղեր եմ այցելել, որտեղ մեր հայրենակիցները, ազգային փոքրամասնության ներկայացուցիչները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են բնակվում։ Իհարկե, երբեմն շատ թե քիչ նորմալ տպավորություններ, բայց եղել են դեպքեր, երբ շատ ծանր տպավորություններով եմ հեռացել, որովհետև գիտեք, ես անթույլատրելի եմ համարել, որ մեր իրականության մեջ այդպիսի վիճակում գտնվող գյուղեր լինեն, եւ դա ինձ շատ մտահոգում է, եւ մենք պետք է մտածենք լուծումների մասին։ Ես ձեզ մի բան ասեմ անկեղծ, որ գիտեմ, որ շատ զգայուն թեմա է, օրինակ հա ճիշտ է, մենք քաղաքական առումով կոռեկտ որոշում կայացրեցինք, որ խոշորացման process-ում չներգրավենք ազգային փոքրամասնության բնակչություն ունեցող բնակավայրերին, որոնք իրենցով խոշորանալու հնարավորություն չունեն, բայց ես հիմա զգում եմ, որ մենք պետք է նորից անդրադառնանք այդ թեմային։ Գուցե այլ երաշխիքներ մենք պետք է տանք, բայց նրանք ըստ էության դեր ասած լրացուցիչ ներդրումները նույնիսկ իրանք չեն լուծելու հարցերը, որովհետև այնտեղ այլ մեխանիզմներ պետք է գործարկվեն, որպեսզի բաց թողնվածը մենք կարողանանք լրացնել։ Իհարկե այդ գյուղերը, որտեղ ես գնում էի, երևի կամ պատմության մեջ առաջին անգամ կամ վերջին 50-60 տարում առաջին անգամ ճանապարհ էր կառուցվում դեպի այդ գյուղ, որը արդեն կոնկրետ ներդրում է։ Բայց իմ կարծիքն է, որ մենք պետքա շատ ավելի մեծ ուշադրություն դարձնենք, բայց այստեղ միայն ֆինանսավորման բանաձևերի մեջ չի, որովհետև ֆինանսավորման բանաձևերն էլ ինչ էլ անենք այնուամենայնիվ որոշակի սահմանափակում ունեն, որովհետև ֆինանսական բանաձևերը ինչքան էլ լավարկենք, 300 հոգանոց 300 բնակիչ ունեցող գյուղը
չի կարողանալու 40,000 բնակչություն ունեցող բնակաբանի խոշորացված համայնքի հետ նույն տրամաբանության մեջ լինել, եւ այստեղ ես նախկինում եմ ասել, շատ զգույշ եմ ասում եւ չեմ էլ պնդում, բայց ես հրավիրում եմ, որ մենք այս թեման մի հատ էլ նայենք, որովհետեւ մեծ խնդիրներ կան։ Ես առնվազն մի քանի գյուղերում տեսել եմ շատ մեծ խնդիրներ եւ շատ ինձ վատ եմ զգացել, որ ես օրինակ չէի կարող մտածել, որ Հայաստանում նման վիճակում գտնվող գյուղ ընդհանրապես, ես գիտեմ ինչքան վատ է Հայաստանում, այսինքն դուք էլ գիտեք, որ ես գիտեմ, թե Հայաստանում ինչքան վատ վիճակում գտնվող գյուղեր կան, բայց որ այդ աստիճանի վատ վիճակում գտնվող գյուղեր կան, ես նույնիսկ չէի կարող պատկերացնել եւ միջև սեփական աչքով չտեսա, հիմա արդեն ստիպված եմ առերեսվել այդ իրականության հետ եւ հրավիրում եմ մտածել ինչա պետք անել։ Շնորհակալ եմ, երբ որ այցելում է այդ համայնքներ, իրենց համար պատմական իրադարձություններ, падգամավորի այդ համայնքները, այնուհետև երբ որ վարչապետը այցելեց, առավել եւս պատմական էր, որովհետև այս համայնքներ առհասարակ որևէ պետական գործիչ, որևէ քաղաքական գործիչ չէր գնացել եւ շուրջ 40-50 տարվա ճանապարհներ էին, որոնք չէին կառուցվում եւ մեր իշխանության ժամանակ կարող է $5 միլիոն օրինակ ճանապարհ կառուցվել եւ ես կարծում եմ պարոն վարչապետ, եթե այստեղ ենթակառուցվածքները զարգանան, մարդկանց տրվի հնարավորություն, որպեսզի իրենք կարողանան աշխատել, զբաղվել նաեւ գյուղատնտեսությամբ, ես կարծում եմ իրենք կարող են դառնալ նաեւ լավ հարկատուներ եւ իրենց միջոցներով կարողանան համայնքային բյուջեն լցնել։ Շնորհակալ եմ։ Դե այդ ամենաակնհայտ պլանն է, որ ենթակառուցվածքը ես այդ գյուղերում որ գնացել եմ, ես մարդկանց հետ կիսել եմ, ասեմ, տեսեք, մենք ճանապարհը կառուցում ենք, հիմա դուք պետք է մտածեք, ոնց մարդկանց հոսք ապահովեք այստեղ։ Դա տուրիստական հոսքերը ամենաակնհայտ բանն է, որովհետև այդ բոլոր գյուղերը շրջապատված են աննկարագրելի բնաշխարհով, աննկարագրելի տեսարաններով եւ պարզապես պետքա դա որը ինչ որ ձևով բրենդավորել, ապրանքայնացնել, որպեսզի մարդիկ տեսնեն, որովհետեւ հիմա տարածվում է Հայաստանում եւ ես իմ օրինակով ասեմ, ես օրինակ գնացել եմ Մեղրի, ես նախկինում ինչքան Մեղրի գնացել եմ, Մեղրիում մի քանի ժամ անցկացնելու հնարավորություն եմ ունեցել, որտեվ հյուրանոց չի եղել Մեղրիում եւ այլն, եւ այսինքն հազար ու մի խնդիր է առաջացել, բայց այս անգամ արդեն Մեղրիում հյուրանոց կար եւ Մեղրիում մնալու այդ ավելի քան 24 ժամը ինձ համար նախ բաներ շատ մեծ վայելք էր, երկրորդն էլ համայնքը ճանաչելու, ավելի լավ ճանաչելու, ավելի երկար ժամանակ անցկացնելու, ավելի շատ մարդկանց շփվելու, ավելի շատ տեղեր տեսնելու հնարավորություն էր, որը համոզված եմ այդ հյուրանոցային ենթակառուցված ճանապարհ եւ այլն էականորեն կփոխի Մեղրի տնտեսական իրավիճակը, բայց նաև մյուս գյուղերում իրանց չափերով, մյուս բնակավայրերում Մեղրին քաղաք է, մյուս բնակավայրերում իրեն չափով պետքա այս ակտիվությունը անպայման ցուցաբերվի եւ մենք էլ պետքա խթանենք մասնավոր հատվածին։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցերն ավարտեցին, հիմա ընդմիջում 1 ժամ։